Բարև ձեզ, բարի երեկո ձեզ։ Շատ բարի երեկո ձեզ, ինչպես եք։ Բարև ձեզ։ Այսօրվա ամբողջ լրահոսը, այս ամեն ինչը որ կարդում էի, այս կատարումներ անընդհատ մտքիս մեջ երաժշտական այս ասոցիացիաներ գնում։ Բավականին ոչ ուրախ նոտաներով, բավականին անգլերեն ասած sinister, որովհետև ի վերջո այս ամենը կարելի է եզրահանգել մեկ բանաձևով, ուզում ենք մենք պետություն, թե ոչ, ուզում ենք մենք պետականություն, ուզում ենք մենք պետություն, թե ոչ, եթե ուզում ենք պետություն, մենք պետք է դնենք այդ խնդիրը, ինչ է պետությունը։ Մենք ապրում ենք այնպիսի տարածաշրջանում, որ ով ավելի ամուր է կառչում հողից, մնացած տարածաշրջաններն էլ են այդպես, բայց իրենք իրենց պատերազմները համաշխարհային կռվել են, պայքարել են, իրենք հաստատել են որոշակի սահմաններ իրենց համար, որի շրջանակներում իրենց ուրեմն ինքնությունը կարողանում են պաշտպանել եւ առաջ տանել։ Բարի երեկո ձեզ։ Մեզ մոտ ինչ որ այսպես կա երազական, երազախափական, ինչ-որ տարած, տշծրած բաներ, բրիվետ Շուշան ջան, բարևներ ձեզ, շատ բարևներ ձեզ։ Ու ես չգիտեմ, էլի, ասենք, ես ինքս ամբողջ հետազոտությունս իմ թեզի, մագիստրատուրայի, ես իրականացրել եմ ցեղասպանության ճանաչման շուրջ, ընդ որում 2005, 2004, 2005 թվականներին Թուրքիայի անդամակցությունը Եվրոմիությանը շատ այսպես հստակ օրակարգային էր, եւ ես վախ ունեի, որովհետեւ իրենց լոբիստական դաշտը շատ ակտիվ ձևով էր աշխատում, ակտիվ ասելով նկատի ունեմ լիքը փող, լիքը լոբիստական մեծ ընկերությունների, իրավաբանական ֆիրմաների ներկայացուցիչներ, որոնք առաջ էին տանում Թուրքիայի թեզը, որովհետև քաղաքականությունը հանուն պետության կառուցման ինքը ճշգրիտ գիտություն է 21-րդ դարում, այսօր էլի մտավորականներին կպնելու եմ, կներեք, ով որ մտավորական է, բայց հորս արև լիքը հին հունարեն բառեր, որտեղ մենք ձեր բեմ չենք բարձանում, հորս արև, ընենց բաներ եմ տեսնում ու լսում այսօր, որ էլ ասելու չի։ Ու Թուրքիան քիչ էր մնում դառնար, հա, շատ մոտ է, հիմա ուրիշ ձևով, հիմա Նիկոլի տված նվերներով ուզում Եվրոմիություն մտնի, անցյալ շաբաթ լայվերից մեկում անդրադարձել եմ, ես իմ թեզը ներկայացրել է ինչպես նույնիսկ եթե Եվրոմիություն մտնի Թուրքիան առանց հայոց ցեղասպանության ճանաչման, նախադրյալը բավարարելու, ինչպիսի իրավական լծակներ միջազգային եւ միջպետական եվրոմիութենական կարելի է օգտագործել, որպեսզի նրանք ի վերջո ճանաչեն, որովհետեւ ցեղասպանության ճանաչումը դա խորհրդանշական չի։ Պետությունը ինքը բան չի, էլի, ինչ որ sense ոնց, չգիտեմ, այսինչանը պատկերացրեց, այտենց էլ աշխատի, ես կոմենկոմ, չկա տենց բան։ Ինքը ճշգրիտ գիտություն է, եւ ինչքան էլ որ այո, ես կարող եմ ասել թուրքը իրեն այսպես պահեց, պարսիկը իրեն այնպես պահեց, ռուսը այսպես էր անում, անգլիացին այնպես էր անում, մյուսը այնպես, իմ հարցերի հարցը ինձ համար խնդիրը, մենք ինչ ենք անում, մենք ինչով ենք զբաղված։ Որտեւ ես այսօր ունեմ հասարակություն, որը 2.5 տարվա մեջ իրենից օտարացրել է Արցախի մայր հող լինելու որևէ ընկալում, չեմ խոսում նույնիսկ ազգային, այն քրիստոնեական բան, հա, ես էլ նույնիսկ դրա մասին չեմ խոսում, որ մենք պարտավոր ենք դա ընկալենք։ Ես խոսում եմ բուն հայ ազգ, որը ապրում է որոշակի աշխարհագրական վայրում, որտեղ ունի իր պատմամշակութային հսկայական ժառանգությունը դարերից եկած, եւ ինքը ցանկանում է ես մտածում եմ, որ ինքը ցանկանում է այդ ժառանգությունը ներկայացնել որպես պետություն 21-րդ դարում։ Եվ այդ աշխարհագրական տարածքից Արցախ հայրենիքից 80% հենց այնպես
Գնացել է մեր դարավոր թշնամու ձեռքը, որը նույն մեթոդաբանությամբ, նույն անտանտաների մեջ խառնվելով, կորպորատիվ միությունների մեջ մտնելով, ռազմական միությունների մեջ մտնելով, իր գեոքաղաքական շահերին հետամուտ լինելով, տանում է որոշակի քաղաքականություն, որը նոր չի։ Ուղղակի այս դարում ավելացել են տեխնոլոգիական միջոցները եւ այլն, եւ վերբովկայի ավելի դյուրին լինելը որոշակի հայ էլիտաների կողմից։ Եվ նույնիսկ այսօր ես օրինակ գտնում եմ, որ դաշտը պետք է լցված լինի մասնագետ քաղաքագետներով եւ ռազմագետներով, գոնե այս պահին։ Փոխարենը ես այսօր էլ տեսել եմ ճակերտավոր մտավորականներ, ճակերտավոր մշակույթի գործիչներ, որոնք մասնակցել են այն գործընթացին, որի արդյունքում Արցախը փոզմիշ է եղել ու հիմա Հայաստանն է փոզմիշ լինում, ու այսօր իրանք մեզ բարոյականություն են կարդում։ Ու դուք ձեզ գիտեք դուք ով եք, ձեզ ռեկլամ անողների են տիրոշմերը, որոնք նստած սքո մասին շարադրություններ են գրում։ Գնացեք սքեք մարդը ձեր սքարաններում, արա։ Վախտեք քթեփի արվելու։ Համար ես չեմ կարում, ես հայ հասարակ մեր հայ միջավայրի մեջ լայվ անելուց, ես չեմ կարում հանգիստ խոսամ։ Դուք կտցնած եք, արա։ Ու ձեր պրոբլեմը չպետք է ես ինչի եմ սենց խոսում ձեր հետ։ Իմ պրոբլեմն է դուք խեք ես քնեփվող գործ, արա։ Այս դարում, այս ինֆորմացիայի դարում, որ կարող եք ամեն ինչից տեղեկացնել, դուք քանի երեսանի եք, որ դուք 2.5 տարի առաջ գնաք Պադոնեկի հետևից քանդեք Արցախցու տունը, այսօր քանդվում է Սյունեցու կապանցու տունը, դուք այդպես նստեք ասեք այդպես չի լինում, նստեք ու ասեք, որ թուրքը ուրիշ է, որ ես եմ սխալ, որ այսպես խոսում եմ, բայց այդ թուրքը, որ շատ քաղաքավարի է ձեր հետ խոսում, շատ գեղեցիկ, չերես Արմեն Սարգսյան, իրա փշի-փշիներով, չերես բրիտանական մշակված ծրագրեր, ձեզ փոխանցում է իր նկրտումները տարածաշրջանում, քանի որ շատ քաղաքավարի ձևով է դեպրում, որտեվ հայ չի, իր սիրտը չի ծավում։ Ինքը գիտի, որ քո մնացած Հայաստան աշխարհը կացա է, որի տակ ինքը իր նավթագազային տրուբաներից գազը միացրել է, քեզ էլ գոլջերի մեջ դրել է ու էփում է։ Դուք այս ազգին դարձել եք հովիվներ, այսպես ասած, ինքնահռչակ, տարել եք այդ աննասուն հրապարակում, այդ աննասուն թավիշ, այդ աննասուն նացիստական նշաններով, դուխով, գրողոսև ցավ, այդ փնտիներով, սորոսական աննասունություններով, տարը մատաղացու եք սարքել, դուք հիմա ետեր եք դուրս գալիս, դուք ինչ-որ ինտերվյուներ եք տալիս ու դուք ինչ-որ հոդվածներ եք գրում, որ տիպը, դե գիտեք, եթե լինի այնպիսի քաղաքական թիմ, որը կամ ինստիտուտ պետական կառավարման, որը մինչև օրս չի վարկաբեկվել, որը չգիտեմ այս կոմենկոմ միգուցե ինքը ես իմ այս ինչ լնի, այն ինչ լնի, ու դուք որպես մշակույթի գործիչ, ես կասեի գործիք, առաջարկում եք, որ դուք կգնաք Հայաստանում այդ ձեր պատճառով որփացած, անտուն դարձած, հացից կտրված, տրից կտրված, տեղից կտրվածներին, կգնաք իբրև թե բարեգործություն անելու եւ դուք կդառնաք մեծ բարեգործուհի գրողոսև ջանդամ, որը քանդեց պետության տիրոշմերը, որ այսօր նստի իր համար PR անի։ Հետո երկեր ձոներ տա, թե ինչքան վատնա Թուրքիան, ինչքան վատնա Պարսկաստանը, ինչքան վատնա այսինչ ու ինչքան պուպուշ են իրանք։ Իրանք անմեղ մշակույթի գործիչներին, անմեղ մտավորականներ, որ տենց չուզենալով էլի, իրանք չեն ուզում վատ բան անել, իրանք պուպուշ, շատ պուպուշ, իրանք հոր արև, իրանք պուպուշ։ Արա այս դարում դուք եկաք, պիտակավորեցիք Արցախյան ազատամարտը, Արցախյան հաղթանակները բերած գործիչներին, նրանց, ովքեր ձեզ թե բեմ տվեցին, թե ձեր, չգիտեմ, խմբագրատներ, ինչ ասես չտվեցին, զղտկվեցիք, դարձակ եսի մեծ անուններ, եկաք պետությունը քանդեցիք, որևէ մամլո միջոց, այդ հայվաններին, որ բերում եք ինտերվյու տալու, դուք ինչի վրա եք ստավկա դրել, դուք գիտեք, որ կա հասկացություն կոչվում է consistency, որտեղ քաղաքական գծի սկզբունքայնության համապատասխանություն է նշանակում։ Մեկը որ քանդել է պետությունը չի կարա այսօր գասի ես եկել եմ սարքեմ, որտեղ մարդը սարքելուց գաղափը դեբիլ է, դեբիլուհի է, չի կարա։ Հիմի դուք իրար մեջ հաշիվներ ունեք, որտեղ դուք մանրավաճառներ եք, մանրուքներ եք, չարչիներ եք, այն որ ջուղան էին տվել պարսիկներին, այն որ ախլքալակ ախլցախա ջավախքն էին տվել վրացիներին, այն որ մուժնուս ասումն էին տվել ինչ որ հավայան ասում թուրքերի։ Դուք եք պրոբլեմը հասկանում եք։ Նիկոլի պես
Պսիխապատ, ոնց ասեմ, շիզիկ անասունները միշտ են եղել, բայց դուք իրենց պատվանդանն եք, դուք այն պատվանդանն եք, որը կրացավ իր առջև ու ասեց ոտքը դիր իմ վրա, ոտքի կանգնիր, իմ ուսերին, իմ մեջքին և ղեկավարիր այս ժողովուրդը, հիմա էլ դուս եք եկել ասում եք դե սխալվել էինք, չես սխալվել, և սխալվել ես այնպիսի արդյունքով, որտեղ գերի են ընկել տղաներ, անհայտ կորած են, և իբրև թե իրենց փնտրելով ազբաղված մի հատ խուճուճան ասում, որը ընկած ա եղել բունկերում պատերազմի ժամանակ և իրավունք չունի այնտեղ գտնվելու, ես թքած ունեմ ինքը այնտեղ ինչ ա արել։ Միայն օրենսդրորեն, որ նայեք, ինքը իրավունք չունի այնտեղ ոտք դնելու։ Այդ ոնց են մնացած առաջին տիկինները երբեք չեն դրել, ինքը առաջին տիկին ինքը փալաս ա, ինքը չունի օրենսդրական որևէ կարգավիճակ, հա։ Այդ ոնց ա, որ իրենք երբևէ բունկեր չեն մտել, բայց մենք պատերազմները հաղթել ենք։ Հենց որ այս անասունուհին մտավ ընդեղ, մենք սաղ կորցրեցինք։ Ու այս անասունուհին այսօր կազմակերպել է հանդիպում իբրև թե գերեվարվածների ծնողների հետ, նստել է շպարված մազերը ֆենած արդուկած ձեր հարկային փողերով ու ձեր մտավորականների կռացած մեջքերի վրա կանգնած լինելով ու խաղում է ամենը ոնց ասեմ սատան բալ ու սատանի կապիտուլյացիայի տարած երկու անասուն ում դուք գովաբանել եք երգեր եք ձոնել Ձեզ խոստացել են, որ դուք մինիստր եք ելնելու, մինիստրու եք ելնելու, ոչի բան չեն արել, ու ձեզ խաբել են, ու ամբողջ նախարարություն են փակել տարել։ Ու այսօր մենք ունենք նորություններ, որ գերեվարված տղաների դիակներն են գալիս, ու որ մեր տղաներով զբաղվում է անձամբ Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Մենք չունենք ղեկավար այսինքն։ Դուք փոխարենը գնաք այդտեղ շպարված Նստեք այդ հեռուստաստուդիաներում, այդ է consistency-ն կոչվում, կստացի, իրանցից ինտերվյու վերցնող սրբապատկերից նորիչած տղաներ ու աղջիկներ։ Consistency-ն նա է, որ իր սխալի հետևանքով այս իրավիճակը ունեցած երկրում, այդ կենդանակերպի նշան ներկայացնող գործիչները պետք է լինեն հրապարակում, Գեղամի կողքը, Արշակի կողքը, Կին Բալայանի կողքը, не то что հացադուլ Իրանք անձամբ պետք է այսպես դուք տանեք իրանց այսինչ յաչեկաներով ձվերը դնեք կողքը, որ հենց որ դուզ գա այդ պլասկաստոպ անասունը, որը մեր բոլորիս է գերի վերցրել, հանուն իր ու իրա կնգաթորի, որովհետև այն պահից, երբ որ իրանք ոտքը կքաշեն, ամեն ինչ դուրս է գալու, որ թուրքի հետ որտեղ են հանդիպել ու միջոցով, ինչքան համաձայնություն է եղել, ինչ սա է պետք, որ ես պետություն եմ ուզում կառուցել, այդ նշանակում է, որ այս մասշտաբի խաբեբայությունը վարկյան առաջ պետք է ռազմական տրիբունալ հասնի, Երբ որ դուք բերում եք մշակույթի գործիքակազմ ներկայացնող այդ մարդկանց անկախ իրանց տարիքից մեր գլխին Պիրիստրոյիչն այդ անասունությունը արած Մենք հրաշքով ենք մազապուրծ եղել, հրաշքով են այդ պետությունը երկուն արցախցի նախագահները ոտքի կանգնացրել, որտեղ Լևոնն էլ էր ձեր սազդանիեն, այն էլ էր ձեր ստեղծագործությունը, դուք վատ ստեղծագործողներ եք, դուք վատ նկարիչներ եք, վատ երգչուհիներ եք, դուք շատ վատ դիրիժորներ եք, դուք քակի բոշկեք եք իսկականից Հիմա մեր հերթն է, պրոֆեսիոնալների հերթն է, 21-րդ դարն է, ոչ մեկ փրկիչ բան չի գալիս, ու դուք մի շուր եկեք ու ման եկեք ստուդիայի ստուդիա, փրկիչի հագուստ հագնելով, ու ասելով չկար որևէ մեկը, որը գիտեր 2 տարի առաջ, որ էսպես է լինելու, really, ու ինքը ստուդիայում խոսում է, ու իրանից ինտերվյու է վերցնում, որտև ալիքի տնորենին դուր է գալիս, տենց բաներ խաղա էլի, տենց ինքը բան, ծավսիեմի on բան, տենց, մի արեք արա, զզվելի վիճակ արա, դրա համար չեն կարում ձեզ հարգեն, ժողովուրդը չի կարում կողմնորոշվի, ընդդիմություն է, իշխանություն, no, ոչ ընդդիմությունն է ընդդիմություն, ոչ իշխանությունն է իշխանություն, ոչ այդ զվյոզդեքն են զվյոզդեք, զոննասում վիճակ, ու սա գալիս ինքնահաստատվում է ժողովրդի հաշվին, սաղ փրկիչներ են, ոչ մեկ լուծում չունի, սաղ վախենում են, հելն են ասեն, տո աննասում պլասկաստով հայվան դավաճան, հելը մի հատ ռադըտ կաշի, այդ օպերայի երկչուհիներ բաներ, մի հատ հելեք օպերայի բակը, մի հատ երկի, մի հատ ղժավր են ջարդվի դրա ուղեղի բջիժներ արա, ինչ ես եք է ինքնա ռեկլամանում, գեզ ձե ինտերվյու են վերցնում, նայել եմ Շուշան ջան, ներվերից վրա ազդում այդ կնիկ արդեն, հորս արև արա, Ինչի եմ սենց խոսում, 2 տարի քայլ առ քայլ, ես իմ հաշվին կխոսեմ, իմ անունից կխոսեմ, բայց ես գիտեմ ամբողջ մի ընդդիմախոսների դաշտ, ադրբեջանագետներ, թրքագետներ, իրանագետներ, ռազմագետներ,
Քայլ առ քայլ, էտապ առ էտապ, որ, ահա, այսքան, թուրքական, ադրբեջանական, աննախադեպ, ռազմական համաձայնագրեր, այս ծավալի զենք, այսպիսի զինատեսակներ, այսպիսի կուտակումներ, աշխարհագրական այսպիսի դիրքերում, ինժեներատեխնիկական համալրման աշխատանքներ թշնամու կողմից Նախիջևանում, Տավուշում, Արցախի ամբողջ հարավային առաջնագծում եւ հյուսիսային կետերից Արա մենք որ խոսում ենք ու դուք դեպիլ մտավորական եք ձեր արևին ու դուք չեք հասկանում արա 2 տարի մեր ենք խոսալու բա պետք է գոռանի ես կոմերա քուտինոշմերը Արա 5000 զինվոր մատաղացու է հիմա դու եք լես ես մատաղին մասնակցես լավաշի մեջ փաթես ուտես քուտինոշ մայրիկը Մեզ էլ հաթաթա են տալի տիպը եկեք Եվրոպայից Հայաստանում ապրեք որպեսի փրկեք Արա ես քեզնից լավ եմ փրկում ստուծարա Դու վերանգի հետ քո չգիտեմ որ երկրներ մի խառնի իմ Հայաստանը մի արի որովհետև քեզ պաշտոն են խոստացել հետո պաշտոն չեն տալիս հելնում ռավդ քաշում ես Սերժ Թանգյան մի եղի Արսինե Խանջյան մի եղի Հասմիկ Պապյան մի եղի դե տիրոջ մայրի կարա Ու թե ինչի ենք գոռալով խոսում Տոզես գոռալը քիչ է Անհամեստների մի ամբողջ խավ ամբաղ զամբաղ դուս են եկել պլինտուսների տակից Ու տիպը ոչ մեկ չգիտեր, որ սենց ա լինելու Ճոճ, ես քեզ գիտես քանի սերիաներով եմ բացատրել ինչա լինելու ու հիմա էլ ա լինելու Որովհետև դու այս ինչ նախագահին չես սիրել Նախագահի են մի կնոջը չես սիրել Դու ամբաղ զամբաղ դուս ես տվել Ռազմագիտությունից չհասկանալով Քաղաքագիտությունից չհասկանալով Ու ապրելով այնպիսի մի պատրանքով Կարծես այդ բոլոր մասնագիտությունները կրող Արժանավոր մարդիկ չկան Կարծես բանակում գեներալներ չկան Ոստիկանությունում հավուր պատշաճի ոստիկանապետներ չկան Պետք է ինչ-որ իջևանցի ախմախանասում գյադագա Իրեք շարք այսենց շարի ես գերև արված երեխեքի մամաներին, պապաներին այսենց բրդի հրմշտի չգիտեմ ինչ անի, որովհետև ասում են ես աննասունը պետք է գնա, որ ես կարանեմ ին տղուն հետ բերեմ։ Քեզնից ինչ արվեստակ է, պատե հապաշ տարրական իշյարա։ Տարրական իշեք նատուր, նուտրոյով արա դրա համար եք այս աննասունին ընտրե, հասկանում եք։ Դուք 2.5 տարի առաջ այդպես տարրական իշեք, ու ես հասկացել եմ, մենակ այդպես եզերը կարա սրա կողքը կանգնեն։ Ու ես կատկած եմ, որտև իմ տղեկը Այդ իմ բանակն է, որտև ես աշխատել եմ այնպիսի երկրի, պաշտպանության նախարարության ռազմավարական կենտրոնում հետազոտությունների, որտեղ ամեն զինվորի կյանքը պաշտպանելու սահմանը սկսում է Վաշինգտոնում, Լոնդոնում, Բրյուսելում, Մոսկվայում լոբինգից, որ իմ զինվորի կյանքը պետք է պաշտպանված լինի հազար ու մի շերտերով։ Ու ձեր կալիբրի մարդիկ, լինեն մասոն, լինեն երկիչներ, Մարիա Կալասի չափ չկա սարա, սաղ ազգը, սաղ սպյուրքը կանգնած Հունաստան ու Կիպրոսը հիմա աշխատում ու պահպանում, հանուն իրա զինվորի, ոչ թե գալիս աստ է փրկիչ ա ձևանում ձեր տիրոջ մայրիկը, որտև էնի գիտի, որ թուրքի ուրիշը չկա, դու գալիս եք հետս հանդիպում եք ասում եք, ես թուրքի ուրիշն եմ գտել, դու քո եք ուրիշ թուրքի մայրիկն էլ արա, ես պահանջատիրություն ունեմ հետ բերելու, Ու դուք դուրս չեք գալիս այդ դաշտից, որտև ամեն մեկըդ իսկապես ձեր պայն եք մանեկել, ամեն մեկըդ որ քայլել եք այս հիմարի ետևից, չեք հարցրել, ովքեր են այդ բեմի վրա կանգնածները, ովքեր են այդ նախարարացուները, ով է սպյուրքի նախարարություն փակողը, ով է մշակույթի նախարարություն փակողը, ով է սահմանամերձ գյուղերում ծննդատներ փակողը և ստացված գումարները իրեն պարգևավճար գրողը, որտեղից են աճում նրա ականջները, ով է լցնում նրա ականջները, ով է լցնում խուճուճի ականջը, որ գա մտնի շտաբ և թույլ չտա, որպեսի Արցախը երկու անգամ թշնամու ոտքից ազատած գեներալները իրականացնեն իրենց սահմանադրական գործառույթները, իրենց երկրի տարածքում։ Եթե դուք այդ հարցը չեք տվել, եթե դուք որևէ կերպ չեք խոչընդոտել, ունենալով երկրի թիվ 1 անասունի ականջները ու իրա կնգա առավել ևս ականջները, какого черта вы мտավորական, какого черта вы режиссер или певица, или писательница, какого черта вы журналист, если у этих кретинов, горстарых предателей берете интервью այսօրվա օրով։ Վախում եք մասնագետ մարդիկ դաշտը բռնեն ու դուք է փոզմիշել, նե կարա, բա պետությունը ոնց են կառուցում։ Թատրոն եք սարքել, ամեն մեկի գլխին ոնց փչում է,
Այս մեկը սենց է մտածում երկրի մասին, այն մեկը նենց է մտածում ու գնում են ապրում են եվրոպական երկրներում կամ Ամերիկայում, որտեղ ծնկաչով համբուրում են այդ երկրի դրոշը, անգիր սովորում են սահմանադրությունը, որ ստանան մի հատ պասպորտ ու գան նստեն մեր գլխին։ Դուք չպետություն եք, հասկանում եք։ Դուք այնքան լկստված չպետություն եք, որ ձեզ թվում է, որ ձեր խոսքը օրենք է, ոչ թե երկրի օրենքն է օրենք, որը կոչված է բանակին պահելու որպես ուժեղ բանակ, արտգործ նախարարությանը պահելու որպես ուժեղ արտգործ նախարարություն, մշակույթի նախարարությունը ռազմավարական օբյեկտ, Սփյուռքի նախարարությունը 8 միլիոն սփյուռք ունեցող հայ ժողովրդի համար, հսկայական կարևորագույն գործոն ռազմավարական, փակում են, Ինպես մասնագետները դուրս են գալիս, ասում են սրա փակելու հետևանքը լինելու է 1, 2, 3, 4, որը եղավ։ Ասում են 2 տարի առաջ, ասում են 1.5 տարի առաջ, 1 տարի առաջ, կես տարի առաջ, պատերազմի օրվանից 1 օր առաջ ասում են վաղը պատերազմ է գալիս, որովհետև երբ որ զորքերը շարժվել են, տեղակայվել են, զորավարժությունները ավարտվել են, զորքը ոչ միտեղ չի գնացել, հա, ոնց է այդ ձեր աշխարհում, սերիալներում ոնց եք, հրացանը կախում եք պատից մի օր կրակելու է։ Մասնագետը նրանով է մասնագետ, որ ասում է որ օրն է կրակելու, որ ուղղությունից է կրակելու։ Ու մենք բոլորս ձայներս կտրենք, որովհետև դուք ինչ-որ երազական, մուրազական, ինչ-որ դեմոկրատիա հարցնում ես, ինչը չգիտեք ինչ է, ասում եք լիբերալի պահպանողականի միջև տարբերությունը որն է չեք հասկանում։ Հարցնում ես, ասում ես կաթոլիկ եւ ուղղափառ եկեղեցիների քաղաքական, դավանաբանական, գեոքաղաքական ուղղվածությունները ինչպիսի ազդեցություն են ննում այդ երկրի ռազմավարական զարգացումների վրա։ Բան չի հասկանում, նույնիսկ չգիտի որ տենց բան կա։ Բայց քթները խոթում են ամենտեղ, որովհետև իրանք զվյոզդեկ են յանում թե։ Ու իրենց կարճատեսության, կարճամտության հետևանքով առաջացած այս բարդակում ինքը գալիս է հերոսաբար մտնում եմ ու ասում է եկել եմ սահիդ փրկեմ։ Եկել եմ փրկեմ նրանց, ովքեր այս վիճակում հայտնվել են իմ պատճառով, թուրքը չի մեղավոր արա։ Թուրքը նույնն է եղել միշտ։ Թուրքը այդ խնդրեմ ես չունեմ, ես գիտեմ որ ինքը աննասուն է։ Ես գիտեմ ինքը ինձ հավասար չի, թքել եմ ես իր երեսին արա։ Այդ դուք եք այդպես կեղծ բարեպաշտ խաղում, մուսուլման եղբայրների մեջ դες համակիրներ եք գտնում։ Քրիստոնեությունը ոնց ուզում եք ձեր վերմակի պես քաշքշում եք ձեր վրա, որ համապատասխանի ձեր փառասեր, ձեր փառամոլ իրականության արա, իրականության չի երազանքներին։ Վաբշե չեք հասկանում ռազմավարություն։ Ու գալիս խցկվում եք։ Ու վերցնում եք բարոյական վերխը, յանում դուք մեզ պետք է ինչ-որ բան բացատրեք։ Ձեր երկրում Երբ որ սկսվեց ձերն էր այդ թավիշան ասունը, այև որ այդ անասունը գրում է ստատուս գիշերվա կեսին, բոլորդ գնացեք, վաղը դատարանների ելքերը մուտքերը փակեք, դատավորները աշխատանքի չմտնեն, դատական համակարգը ամբողջովին գա կանգնի ինչ-որ կոլապսի, փոխարենը կգան մեզ օգնելու սորոսական կանտորաների դոբլեսնի վեթինգի մասնագետները, որոնց նախնական փորձը ընդգրկում է Աֆրիկայի բոլոր այն երկրները, որոնց անունները ես վստահ եմ դուք չգիտեք, որովհետև դուք Շվեյցարիայից այն կողմ ոչի բան չեք տեսնում, Ֆիլիպիններ, Լաոս, Վիետնամ, այդ երկրներում փորձ ունեցած ինչ-որ անասուններ, Ալբանիա, կրիմինալիտետ ստեղծած Ալբանիա, ինձ պետք է գա իմ դատական համակարգը, որը իմ Եվրոպայի միության, Եվրոմիությունում աշխատած ժամանակ գնահատվել է նախկին ԽՍՀՄ-ի երկրների չափանիշների մեջ լավագույնը, գնացեք չասեմ ինչ կերեք։ Իսկ դուք դրանից տեղյակ չեք, որտեղ ձեր մասնագիտությունը չի, ձեր մասնագիտությունը երկու հատ նոտա իրար կողքը դնել, ասել, ի ու վсё, հել կտուն արա։ Բայց ես գիտեմ որ այդ բարդ գործը չի, ես գիտեմ այդ I եւ E մեջ ինչ elevation-ներ կան, ինչպիսի օկտավաներից, ինչպիսի I-եր եւ E-եր պետքա ծնվեն, ինչ խորություն, ինչ մասշտաբ, ինչ լայնք, ինչ թվանք, ինչ չգիտեմ ինչ։ Բա մեր մասնագիտությունը լե տարա։ Ես գալիս եմ փող եմ տալի, տոմս եմ առնում, մտնում եմ այդ օպերաները, ձեր չգիտեմ ինչեր որ նայեմ։ Ձեզ ով է ասել որ իմ մասնագիտական տարածքը, այդպես ձերի առանց դուր առանց պատով պետք է գաշ չլես, հելնես էթա, սրա։ Ու ես չհասցնեմ այդ երկիրը քո նման աննասունի ձեռից փրկեմ ձեր տիրոջ մայրիկը, որտեվ հետներդ բերում եք ձեր հետևից։ Բերում եք ինչ ասած կարտոլ քիսոների, վալոտների ու վարչուշների մի ամբողջ բանակ։ Ինքը լավ մարդ է, ինքը ասել է ես կախարդական փայտիկ ունեմ, ջանամ հելանսա գնացին փայտիկի հետևից, բայց պետությունը կախարդական փայտիկ չի։
Այդ անասունը, երբ որ դատարանների ելքում մուտք էր փակում, ոչինչ չեք ասում, չեք տեսնում, որ գալու ենք հասնենք այն օրվա, որ այսօր է, ու դուք այսօր էլ դրա մասին չեք խոսում, որտեղ դուք չեք հասկանում այդ ինչա նշանակում։ Կապիտուլյացիա ստորագրած, որևէ մեկի հետ չխորհրդակցած, բանակին դավաճանած, պլասկաստոպ անասունը դասալիք, խաբեբան, որ սենց ամենաներուկապաժատնի քաղաքական գործիչն է այսօրվա դրությամբ ամբողջ աշխարհում։ Ինձ ոչ թե վիրավորում է, որ թուրքը կամ ադրբեջանցին հայի մասին այսօր սենց է խոսում, այլ որ ես չունեմ պետական այր իմ Հայաստանից, որի հետ խոսում են այս աշխարհի ուժեղները։ Իսկ ես ունեցել եմ իրանց, բայց դուք իրանց չեք սիրել, որովհետև քեզ ասել են չափիտ մեջ ունես, ծոյց, եւ որ երգում ես մի քիչ դիապազոնդ կամած, էսի պոլիտիկա է, պոլիտիկան օպերա չի։ Պետք է տարբերես։ Դու էլ քեզնից ինտերվյու վերցնողն էլ, ու հակընգելու եմ, իշքան սրան մեյդան գցեք եզր տիրոջ մայրիկը, ահա բեկիչներին, աջակցած այս կերպարին, բերեք դնեք, front stage, հորս արև արա, այս տղեկը գերև արված, դուք բերեք մեր ներվերի վրա եք կազդում, հավքեք տարեք դրան արա, դու գնա մի հատ օպերա կտեք, մի հատ տվեք թո երկի, Սաղ ոսկե ձկնիկի հեքիաթն է, չեմ ուզում այս օպերայում երկեմ, են ավելի մեծ օպերայում եմ ուզում երկեմ, երկումը չեմ ուզում մենակ ստե երկեմ, ուզում եմ իմը լնի օպերան, տալիս ես օպերան ձեռը, չեմ ուզում մենակ օպերան իմը լնի, ուզում եմ մշակույթի նախարարությունն էլ իմը լնի, դավայց է տվեք նախարարությունը ձեռը, չեմ ուզում մենակ նախարարությունը իմ ձեռը լնի, ես պտի լնեմ, առաջին փրկիչ, ես եկել եմ բոլորին փրկեմ Մեսիանյան, արա կամաց, ճոճ, արա, հերիքա փրկեք, ձյալը մայստերը բայից, արա, Այսօր եք եմ մտե, պետական այլ չունեցող, Պուտինից այսօր քթին դուր հագցրած աննասուն կենթանին, իմ դատական համակարգին, պետության, իմ սահմանադրությամբ, սահմանված անկախ դատարանի դատավորներին, կանչում է իրամոտ, որ հաթաթա, որտե բաբիշնիկ աննասուն արա, բերել է հաթաթա իրանց վրա, ասում է, այդ ստորագրության գիշերը, Այդ չարաբաստի գիշերը, հա, ես կարամ շատ հանգիստ ու քաղաքակիրթ ձնով խոսեմ, բայց դուք դրան չեմ տալու ես դա, այդ հաճույքը չեմ տալու, այդ էպվող գործ էր, որտև 2 տարի առաջ, երբ որ ելքում մուտք էր փակում, զանգեիք ասեք այդ պրիդուրը կաննասուն կենթանի, ես ինչ ես անում, այդ դատախազությունը, այդ ՀԿՑ-ն, այդ ԱԱՑ-ն, դա սահմանադրական կարգի տապալում է դատարանի ելքում մուտք փակելը, Են էլ Facebook-ից, ոտից գլուխ սահմանադրական կարգի տապալումը, բերանը բացում է օրենքա խախտում, դուրն էլ է բացում օրենքա խախտում, առաջ ջարդելու չի կարում բացի, զղտկվելուց է օրենք խախտում, որտև դալակ պատրակաղով չգիտի ոնց օգտվի, բերանը բացում է զզվում ես այդ ծուր ատամնաշարը, Ես չգիտեմ ինչ տեսակ մշակույթի գործիչ կարա գնա ահա բեկիչների ու աբսոլյուտ տիեզերական սիմետրիայի օրենքներից դուրս գտնվող շիզոֆրենիկ անասունի հետևից երկերը տաղերը երկի նվիրի այդ անասունին դրա հետևից գնան մարդիկ իրանց մատաղ սերունդը ցեղասպանվել արա 5000 հոգի տղամարդ տղա մեր տղեկը ցեղասպանվել են եկել ես երկերես երկում արա то դրա ստուդիա տրամադրողի տիրոջ մայրիկը դուք вообще не вникаете արա կամ էլի նա դու եք անում Դրա համար եմ սենց խոսում, ես պատրաստում եմ գեոքաղաքական վերլուծություն, ոնց որ հույների մոտ կամ չգիտեմ, դա արաբների մոտ կամ բան, նստում ես իրում բացատրում ես, որտեղ դեմս հասկացող մարդ է նստած, Вам не до Ирана արա, ես ես պետք է ալֆաբետարիո ոնց է, դա այբենարանը պետք է սովորացնեմ political science-ի, չի կարելի այս օրերին, մի արեք այտենց բաներ արա, մի բերեք դրաշ, չեմ կարում արդեն, լիքը հին ունար է բառեր, Սահմանադրական կարգը տապալեց, երբ որ Facebook-ում գրեց, դատարանների ելքեր մուտքեր փակեք, ոչ մեկ չգնաց այս անասունին կանդալի։ Ու այդ քիչը հաջորդ առավոտ, ինչ որ Մակունց, ինչ որ շարի գլորող Լենա Նազարյան գնացել են դատարանների առաջ կանգնել են, քաշքշում են դատավորների շորերը։ Այդ ինչ մի մշակույթի արվեստի գործիչներ, մտավորականները կեսօր էս լավաշները, որ գրում են ձեր տիրոջ մայրիկ արա, որ դուք չեք կապել, այ եթե ընդեղ սենց բան է կատարվում, այ այդ անասունությունը, այ այդ ուղեղը, որ տենց էշություններ է բլթցնում, որովհետև բրիտանական հետախուզությունը հետևից ծրագրավորված ներկայացնում է, ոնց վեթինգ անես, ոնց չգիտեմ ինչ անես, որ քո լավագույն գեներալիտետը գնա բանտ ու նեխի, որովհետև դուք չեք հասկացել, Իրաքում, Սիրիայում,
նույն Ուկրաինայում նախքան ռազմական գործողությունների սկսելը գլխատում են ռազմական էլիտային։ Ու ես թքած ունեմ դուք ինչ եք մտածում իրանց մասին։ Դուք ձեր սվետսկի պիղծ կյանքում, ձեր չգիտեմ հարեմատի պետ ապրելակերպում, ձեր ննջարաններում ինչ եք պատմում այս կամ այն գեներալի մասին։ Ես թքած ունեմ։ Իմ համար գեներալը մարդ է, որը թվանքը առնում է, նայում է թուրքի դուշ ճակտին ու գյուլում է դրա տիրոջ մայրիկը։ Ու հետո կարա գնայի չզմանի, կարա քո ննջարանն մտնի ու լավ կանի, որտեղ դու իս թուրքից չես պաշտպանում, դու իս նախ թուրքի բերան տվող ես, որտեղ դու նախ թուրքի տակ պարկող ես, արա, իս ձեռը տալի, որ դու պարկես հայ գեներալի տակ, պրոբլեմ ունես, ես չունեմ, արա։ Գեներալների գլուխները պետք է ուտեն ոչ թե որ մենակ Արցախը տան, Հայաստանը արա։ Եթե քո ջրերի ռեսուրսների 85% աղբյուրների այսօր դու հանձնել ես Թուրքին, ոսկու հանքերը հանձնել ես ու հանձնում ես Թուրքին, ճանապարհներդ հանձնում ես Թուրքին, սաղ ենթակառուցվածքները, ցորենի արտերը, որոնք համատակարարում էին Հայաստանին ինքնաբավ կերպով իր սննդի կարիքները հոգալու համար, հանձնել ես Թուրքին, դու Թուրքի տակ պարկած աննասուն ես, ու այն գեներալը, որը չի թողում, որ այդ ամեն ինչը գնա Թուրքի տակ, իմ գլխի վրա տեղ ունի, ջոգում ես։ Ու քո նմանին չպետք է հարգի ոչ գեներալը, ոչ էլ իմ նման պատասխանատու քաղաքացին, մեկ ես չպետք է հարգենք, մենք պետք է քեզ վեշնը օգտագործած պահենք, որտեղ այդ է ձեր կաստան, արա։ Ու դուք դեմը չեք առնում, ոչ մի ձև դեմը չեք առնում։ Դուք չեք հասկանում, որ ոչ թե մենք ուզում ենք շատ արդար ձևի, որտեղ ես լսել եմ մեր հարևանը ընդեղ մի հատ մորաքույր ունի, այդ մորաքույրի աղջկան, այս ինչ դատարանում, այս ինչ դատավորը, սենց բան էր արել, ինքը են որ ուզում էր իր կիսուրից կվարտիրան մուղամով գցել, 10%-ի տեղը 20%-ի վճարել էր, ինչպես եզակ, ինչպես կենցաղան, դուք բտավուխա է ձեր ուղեղարա, բտավուխա սատկում եք, դուք մեծ մասշտաբային մտածելակերպ չունեք։ Ուրեմն թող բոլոր դատարանները, բոլոր դատավորները, բոլոր գեները սաղ չքվեն։ Հեսա կգան օպերային երգիչները, դերասանները, ռեժիսորները, գրողսև ջանդամները եւ կդառնան մեր գեներալները, որտեղ մենք խաղաղասեր հասարակություն ենք։ Մենք փամփուշտների զարդեր, սպիտակ շորեր հագնել, գնալ շեխիդների մամաներին, չգիտեմ ինչերին փաթաթվել, գնալ Բաքու չայ խմել, Շուշի հրավիրել, Մուղամիտակ չայ խմել, գրողսև ջանդամները, տիրոջ մայրիկը։ Հետո ինչ հասկացաք։ Այդ օրը դուք ոչ մի բան չկասեցրիք։ Այսօր էս աննասունը հələ շարունակում է։ Ասում է այդ գիշերը, որ ես ստորագրել եմ, առանց ոչ մեկի կարծիքը հարցնելու, դուք այդ ժամանակ զբաղված եք հրապարակներում ճառեր տալով եւ նոր զվիզդանոթի վիճակներ հայտնաբերած լինելով, ձեր սեփական PR-ով զբաղվելով, Էշիմայլը անդիմախոս ստուդիաներում։ Anyway, ասում է, երբ որ ես այդտենց ստորագրում եմ այդ գիշերը, ոնց եմ վրից ծրում, չի ինքը դեղին մամլո անասունա։ Այդ օրը եղել է հարձակում կառավարական շենքի վրա, ազգային ժողովում, ես ուզում եմ, որ դուք հետապնդեք այդ բոլորին, որոնք այդ չար գործերն են արել ընդդեմ պետության, որ ես ծախել եմ։ Ես քո ոսկին գնացել է, քո ցորենը գնացել է, քո ջուրը գնացել է, այնիշ գնացել է, վсё։ Ինչ էր ասում Պարսից թագավորի, իր սուրհանդակի միջոցով հին Սպարտային։ Ասում էր ձեր ջրերը, ձեր գինիները, ձեր կնանիք, ձեր ցորենը, ձեր ոսկին, այսախ տվեք մեզ, մենք ձեզնից ավելի լավ մենեջ կանենք։ Հա? Լեոնիդասը ինչ ասաց, կացո բրծեց գցեց ջրորը, սատկացրեց, ասաց հո դու աննասուն չես, սար էսի չես խոսում։ Չեր ուզում սկզբում խփել դրան գցել, ֆրած մի հատ կնգան նայեց, հա? Տնիկը մի հատ ասաց էլ բրծի դրան, տնամ ինչքան խորն է ջրհորը։ Այսքան բան։ Ձեր աշկի լուզ գյոզալ անասունին որ բերել եք, իր գյոզալ անասուն բրիտանացի հետ Արմեն Սարգսյանի հետ միասին, 2.5 տարի ազգի մեջքի հետևում վարել են գաղտնի էմիսարական բանակցություններ ուղղակի Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ։ Ամբողջովին Արցախյան բանակցային գործընթացից ապօրինաբար թե միջազգային իրավունքի տեսանկյունից եւ թե դեր հայկական մորեզդրական տեսանկյունից դուրս մղելով Ռուսաստանի Դաշնությանը, որը մեր տարածքային ամբողջականության, անվտանգության ապահովման, մեր սահմանների ապահովության անվտանգային կոնցեպտի մշակման թիվ 1 երաշխիքն է։ Ձեր պաշտպանած մարդը, ում դուք ռադ չեք արել, իր այս 2 տարի տևած շարունակական խախտումներից այսօր եկել հասել է այդ ծրագրի գագաթնակետի իրականացմանը, որն է Հայաստանը Թուրքին նվիրելը,
որի մասին ինքը խոսել է շարունակաբար իր բոլոր հոդվածներում, որը նա գրել է այն խմբագրատանը, որը ստեղծել է Լևոն Տեր-Պետրոսյանը, որը նրան հուշել են իր օրթախ թուրքերը, օրինակ Դեմիրելը, օրինակ Թուրգուտ Օզալը, օրինակ Թանսու Չիլլերը, դրանից առաջ որ գնանք մինչև Աթաթուրք էլ կհասնենք, Աթաթուրքից առաջ Թալյատ կհասնենք, ունդե կհասնենք Գրիգոր Զորապին, ուտեղ բրծնում է ձեր կյանքի պատմությունը։ Որտեւ երբ որ դու հայ գեներալին ապականում ես, դու քո գլուխը կամավոր ձևով մոտեցնում ես Թալյատի կողմից դեպի քո գլուխը ուղված քարով, հա? Դրան ես, այդ քարին ես մոտեցնում։ Ու որ անվտանգության կոնցեպտը ինքը խաղալիք չի 3 միլիոնանոց փոքր պետության համար եւ 150 հազարանոց փոքր Արցախի համար, որոնք շրջապատված են 80 միլիոնանոց Թուրքիայով, 60 միլիոնանոց Իրանով եւ 12 միլիոնանոց Ադրբեջանով, որը ցանկանում է 12 միլիոն գումարած 80 միլիոն մի հատ էլ այսպես ճամփաբացի նշանակում այդ 3 միլիոնին թաղի արվել են Հայաստանում, ոնց որ ասում էր Թանսու Չիլլերը, որպեսի հասնի բազմա միլիոնանոց կենտրոնական Ասիա, այնտեղից Ղրղզստանով, Ղազախստանով միանա բազմա միլիոնանոց Չինաստանի հարավ արևելքում բնակվող ույգուրներին, որից հետո բազմա միլիոնանոց մեծ պանթուրանական գաղափարախոսությամբ եւ զենքերով զինված բանակով գնան եւ իրականացնեն ՆԱՏՕ-ի ամենաթաց երազանքը, որով քնում զարթնում է ամբողջ եվրոպական էլիտան գումարած ամերիկյան կորպորատիվ էլիտան եւ ոչ միայն կորպորատիվ, այն է Չինաստանին սնանկացնել եւ մի քիչ էլ երկարացնել, մի 100 տարի երկարացնել այն ապուշ հեքիաթը, որը նկարագրել է Կարլ Մարքսը Կապիտալ աշխատության մեջ։ Այս էլ նենց, ոնց ասեմ, այս էլ իրա կարգի օպերա է, եթե այտենց է ձեր մտածելակերպը։ Այս ունի այնպիսի նյուանսներ ու այնպիսի հետաքրքիր աստվածատուր հետաքրքիր կոնցեպտներ, որոնք պետք է լինեին հայ ժողովրդի դավանաբանական գեոքաղաքական զարգացման հիմնական կոնցեպտը, որտեղ այստեղ մենք հարց է առաջանում, չէ՞, ասում այս Աստվածը ես եկե այս Թուրան number 1, Թուրան number 2-ի մեջտեղին չի դրել այս փոքր այս քրիստոնեական այս ինչը։ Կոմիտաս երկող մարդը, կոմիտասից հասկացող մարդը չի կարում մի հատ Թուրքիային գումարի մի հատ Ադրբեջանում մնացած կենտրոնական Ասիան ու չհասկանա այդ Հայաստանը սենց եկեղեցիներով խաչերով դեպի վեր հառնող իր Արարատով ինչ չի ստեղ, ինչ գործ ունի ստե Հայաստանը։ Ձեր կոկոլ եկել ասում ստե Հայաստանը գործ չունի, գործը փակված է, հերիքա չուզող ազգը, թուրքի չուզողն է, հայը պետք է գնա, ինքը տենց է գրել է, բայց դուք չեք կարդացել, որտեղ տուկ-տուկ վերևը։ Դեմոկրատիա։ Էդ էլ ձեր թաց երազանքն է, ու պրիչոմ դեմոկրատիան հենց ոնց որ դուք եկել եք տենց պատկերացնում։ Ոչ դասագրքային, ոչ արիստոտելյան, ոչ հյուրհունական, ոչ թազա ամերիկյան, ոչ չգիտեմ ինչ, որտեղ այդ սաղ կոնցեպտներում ոնց էլ մանգակ, մենակ կգտնեք այդ ձեր մուղաննատայի այդ ապուշությունը, որը ձեր կարծիքով դեմոկրատիա է, մենակ Սորոսի դասագրքերում, որը հատուկ տրոյական ձի է, որը մշակված այն մնացած դեմոկրատական պետությունների կողմից, որպեսզի ձերում է շաշ հարիվ անտերներին, այդպես գործի պես էփեն այդ երկիրը ձեր ոտերի տակից տանեն։ Ու նրա համար եմ ես ջղայնացած խոսում, որ աշխարհ պտտած լինելով հանդերձ, իմանալով Կոմիտասի պատարագ, Մարատ Եկմալյանի պատարագ, վաբշե իմանալով Կոմիտաս ինչ է, դուք չեք կարողանում կատարել ռեալ պոլիտիկից բխող եզրահանգումներ։ Դուք ինչ որ անկապ, չգիտեմ, հաշիշ եք տոլի մարիխուանայի քաշում, չգիտեմ ինչ եք ծխում դուք։ Բայց ձեր ծխածը կամ ձեր վախերի հետևանքն է, որ դուք չեք կարողանում իրողությունը տեսնել։ Կամ դուք դիպ խեյվան, էլի ոնց որ հույներն են ասում թուրքերը նցիտելով, ասում են դիպ խեյվանի, էլի դիպ հայվան եք իսկականից։ Պոլնի խեյվան, էլի։ Մի քիչ չէ, պոլնի։ Դու չհասկանաս Հայաստանի Հանրապետության հարավ, գումարած Արցախի Հանրապետության հարավ, բերքատու բերժի հողեր, հինավուրց հայկական, քո ամբողջ մշակութային ժառանգությունը կրող, ինչպես է որ դա ունի սահման հյուսիս-արևմտյան Իրանի հետ, ինչպես է հյուսիս-հարավ ճանապարհը Ռուսաստանի Դաշնության հետ կապող, քեզ բերում եւ դարձնում գեոքաղաքական, աշխարհաքաղաքական մեծ խաղացող այնպիսի աշխարհում, որտեղ Եվրոպան ցանկանում է իր արևմուտքից մուտք գործել դեպի չինական արևելք եւ ստեղծել իր համար որոշակի կենսունակ կոնցեպտ իր առաջիկա 50-ից 100 տարիները իր հասարակությանը բարեկեցիկ ապրեցնելու եւ իր մշակութային ինքնությունը պաշտպանելու համար։ Դարվինիզմի ուսմունքն է գլոբալ մակարդակով։ Ես ինչպես այսօր պահեմ իմ երկիրը, որին վաղը չեմ ուսորվա սերունդները կարողանան ունենալ ամուր հիմքեր։
մինչև օրս հունական հասարակությունը այնպես է կազմակերպում իր կենցաղը, որ հայրը եւ մայրը ոչ թե իրենց տունը կառուցեն, այլ իրանք կառուցում են իրանք զավակների համար տուն։ Որ իրանք զավակը ամուսնանում է տան մեջ ապրում է, ինքը մտածում է իր զավակի համար տուն կառուցի։ Հայը չէ, հայը ծիծեռնակի պես բույն է երգում ու երգում, բույն է հյուսում ու երգում, ամեն անգամ բույն հյուսելիս իր բույնը նա հիշում։ Խի ախպեր։ Որտեվ հող չես մտածում, այդ հող պահելը չի նշանակում, որ մի քիչ պետքա համեստի մեջ մնաս, մի քիչ պետք է սահմանադրություն, մի քիչ էս ինչ, մի քիչ այն ինչ, ընդունես քո երկիրը, քո ժողովրդին, իր բոլոր թերություններով, առավելություններով հանդերձ, ընդունես, որ 30-ամյա նորագույն, նոր ստեղծված անկախ պետության մեջ լինելու է օլիգարխիա, լինելու է կրիմինալ, լինելու է չգիտեմ ինչ, ու այդ սա հարաբերականորեն դու պարտավոր ես համեմատել տարածաշրջանի հետ։ Դու պետք է շատ բարդ ու խրթին մեխանիզմներով մտածես որպես մտավորական, որպեսզի ճիշտ իտոկ գաս, դու նույնիսկ այդ խնդիրը չես դնում։ Դու չես նայում ինչ է անում Թուրքիան, ինչ է անում Պարսկաստանը, ինչու է Հայաստանի այս ժամանակաշրջանի ղեկավարությունը հյուսիս-հարավ ճանապարհ կառուցում Ռուսաստանի Իրանի հետ, ինչ է փոխվում ԵՄ-ում 2008-ի տնտեսական խորագույն ճգնաժամից հետո, որ հանկարծ ԵՄ-ն որոշում է ՆԱՏՕ-ի տակ պարկելով, ԱՄՆ, Իսրայել, Թուրքիա այս եռանկյունու տակ պարկելով, ինչու են հանկարծ որոշում այլ կերպ ռազմավարություն վարել եւ դառնալ որպես թշնամի համարելով Ռուսաստանին, Չինաստանին եւ Իրանին, միանգամայն այլ քաղաքականություն վարել, որը բնականաբար իր հետևանքներն է ունենում Հայաստանի վրա։ Այս բաները որ չմտածես, ինչքան ուզում ես փրկիչ եղի։ Հետո քեզ ով ասել ամեն ձվից դուրս եկած փրկիչ է, ամենակ մի հատ Հիսուս փրկիչ կար, մնացածը պետք է աշխատեք, ասել է պետք է աշխատեք, արա։ Ընդունեք մեկը մյուսի դերը։ Դուք գնացել եք ինչ որ մեկի ինադու, պրոստե ինադու, բերել եք մի հատ տուպոյ անասունի, որը քանդում է։ Ու ինքը մինչև էդ էլ է քանդելուց եղել։ Ու իր ամբողջ գաղափարախոսությունը քանդման, գալիս է Լևոնի էպոխայից, որ այսօր ասում է սա հոգի խախտված է։ Սա պատասխանելու էլ չի։ Ձյաց ինքը հոգի խախտվել է, որովհետև ինքը ամբողջովին քո մտքերի կուլմինացիան է։ Քո մտքերը, երբ որ դնում ես մարդու մեջ, ինքը դառնում է հոգի խախտված, որովհետև այդ նշանակում է հայրենիք վաճառող, դասալիկ, բանակը փնովող, ամեն տեսակ աղանդներին առաջնային դեր իր կյանքում տվող, անհայրենիք անաղված քրդիշուն կյանք, այդ որ մեկից մի մարդուց սարքես անաղված քրդիշուն հոգի խախտված չդառնա, այդ որտեղ է տենց եղել։ Օրինակ Իսրայելում տենց բաներ ընդունում են, որ դու բանակը փնովես, ասես ոչ մեկ թող չծառայի, սաղս գնանք պարկենք պաղեստինցիների տակ, հա։ Սերգոն լավ չի ապրելու, մինչև եղած չեղածը չտա Պաղեստինին, Սերգոն լավ չի ապրելու, մինչև իր միջուկային ամբողջ արսենալը չտա Եգիպտոսին, չտա Իրանին ու вообще վազնանցնի ինքը միջուկային զենք ունենալու որևէ գաղափարախոսությունից ու տես պարկ է էլի, որովհետև կա մի հետարքիր գաղափարախոսություն, որը ոնց են կոլոթովն ասում, որը դա գտնվում է մի հատ այսինքն մի հատ արանք կա, որը այնտեղ մի հատ ազատության մեջտեղը ու չգիտեմ կամքի, չգիտեմ եսին որտեղը ու այն որ вообще ֆիլոսոֆիա չգիտի։ Անկապ բերել եք, ձեզ փող մող են տվել այնտեղ Սիրիա, Թուրքիա, չգիտեմ գյորմամիշությունները, Իսրայելի ձեր ման անասունին փառասեր գտելա։ Փողը լցել է ջեբդ։ Ուզեցել ես Ռուսաստանին դեմ մեշություններ անես, հետո Ռուսաստանը հակաժներիդ քաշել է, բայց շեֆերը դտես մեծ են, էլի, մեծ թքեմ արդիկ են այս աշխարհի պատմության մեջ։ Ու իրանք չեն թողում որ քեզ ոչ մի բան լինի։ Զատո դու մեր սաղ ազգի դրելու կեղեքում ես։ Դու համարյա 4.5 միլիոնանոց, 4.5-ից մի քիչ ավել միլիոնանոց ազգից խորհրդային Հայաստանից հետո սարքել ես մի հատ թուլափայ, այ այս տարածաշրջանի մեծերի համար, դաժե աշխարհի էլ չէ։ Ու այդ քո սաղ քաղաքական գենիալն է, այդ քո սաղ genius idea-ները կոկոլի ու կոկոլի աննասուն կնգա թերթում 10 տարուց ավել է, 20 տարի է գրվել է։ Ու այդ կեղծ կոնցեպտների, օտարացին կոնցեպտների հիման վրա դու սկիզբ ես դրել հասարակության մի ամբողջ շերտի, որը ատում է Հայաստանը, ատում է հայ հավատքը, ատում է ամեն ինչ հայկական։ Ու այդ ատելությամբ սնված անասուն հոգին վտոք է այսեն սատանից թուլա է, իր սատանից թուլա կնգա հետ միասին, որը ծախում է իմ երկիրը։ Իսկ դուք ինձ խոսում եք ինչ-որ մտավորականներից, դուք ոնց չեք կարում այս օրինաչափությունները տեսնել, ես զարմանում եմ ինչքան գոռացած պետք է լինեք մարդը ձեր փայով, արա։
Եվ որ դաժե թե ձեր փայի տեսանկյունից մտածեք, կհասկանայք այդ հսկայական այդ 7 շրջաններով Արցախը, Հայաստանը, դաժե մի 3 հատ շրջանը տված, հա, այդ Իրանի հետ սահմանը ոնց է ուղղակիորեն կապված քո անվտանգության հետ ու քո փայը դրանից աճում է, կամած աճում, բիրիքով չէ, որ դու ուրիշ կերպ պետք է տանես այդ քաղաքականությունը։ Հիմա էլ սաղ եկել են, ձերքերը լվում են, Լևոնից սկսած այդ մտավորականներով այսպես կոչված վերջացած, ասում են Նիկոլն է հոգեխախտված, արը սաղդ հոգեխախտված եք, մի կռվեք, երկուսը թե ճիշտ եք, սաղդ եք հոգեխախտված եք։ Ու մենք այս ձայնով ու այսպիսի անհամբերությամբ ենք խոսում, ես կոնկրետ, որտեղ ես հասկանում եմ ինչ բան է 80 միլիոն բնակչություն ունեցող երկրի հսկայական բանակ, որին միջազգային գլոբալ էլիտայի կողմից տրվել է կանաչ լույս, որպեսզի նա իրականացնի իր պանթուրանական ծրագիրը, որովհետև նա թվով ամենագերիշխող թիվ 1 բանակն է ՆԱՏՕ-ի կազմում, եւ ՆԱՏՕ-ի հին եվրոպական ընտանիքը չունի այդպիսի զորք։ Ինքը կարող է ֆինանսավորել գիտական, ռազմաարդյունաբերական, ամբողջ լոգիստիկան, որը պահանջվում է այդպիսի քանակով եւ գաղափարով բանակին առաջ խաղացում ունենալ, ինքը շատ խելացի ձևով է վարվում, իր շահերից ելնելով։ Բայց ես գիտեմ, որ իր ծառայությունների դիմաց Թուրքիան բոլոր տարածաշրջաններում պահանջում է այն, ինչ ինքը համարում է, որ իրավամբ իրեն էր պատկանում եւ 1 դար առաջ իրենից վերցրել են։ Եվ դրա համար Աթաթուրքի ստեղծած կոնցեպտով այդ Թուրքիան, որը ջարդվել էր այդ նույն Անտանտայի երկրների կողմից, համաձայնվեց այսպես լուր 100 տարի ապրի իրեն ճնշածների հովանու ներքո, որպեսի հետո բերի չոքացնի իր դուռը, 100 տարի համբերություն ունի, դուք անգամ 25 տարվա համբերություն չունեք Արցախի հող պահելու համար։ Իսրայելը 48 թվականից ի վեր, հետո 67 թվականից ի վեր, հետո 70-ականների կեսից հսկայական նոր վերաբնակեցված տարածքներ, որ միլիմետր վերցնում է, որովհետև ասում է, это моя земля обетованная, սա իմ ավետյաց երկիրն է, սա իմ գրքով ինձ է պատկանում, եւ ես պարտավոր եմ հանուն իմ հավատքի, հանուն ինձ տրված Աստծու կողմից առաքելության հետ բերեմ այդ միլիմետր ու ես պատրաստ եմ այդ միլիմետրի համար ամեն ինչ անել ու համբերել։ Մենակ դուք եք, որ համբերություն չունեք, մենակ դուք եք, այ մարտես Արցախը, այ մարդ չգիտեմ ինչ ասեցիք, այ մարտես Արցախը, հիմա էլ դարձել է այ մարտես Սյունիքը, այ մարտես Զանգեզուրը, այ մարտես Մեղրին, այ մարտես Երևանը արա, այ մարտես Երևանը ոնց եմ զզվում ես ձեր այդ ապուշ վիճակներից։ Ցիցո պանտավացը սենց բանել իրաս ցույց տվող բան, ես եմ, ինչ եք դուք արա։ Հող պահելը համեստացնող պրոցեսը, համեստացնումը, ոչ փրկիչ է ուզում ինքը փրկիչ չի ուզում։ Ու ինքը իր հաշվին պիարվող էլ չի ուզում։ Ոչ ցիցոյություն է ուզում, ոչ կեղծ բարեպաշտություն, ասում է պրոստը նենց արա, որ ես թուրքի ոտի տակ չընկնեմ, վсё, ուրիշ բան պետք չի քեզնից։ Ինչ եք գալիս խցկվում այնպիսի գործերում, որոնցից դուք չեք հասկանում, առհասարակ գաղափար չունեք։ Մեզ այս պահին ոչ թե պետք են փրկիչներ, մշակութային մտավորական գրողուսև ջանդամ, այլ պետք են կոնկրետ պետական պաշտպանության կոմիտե։ Հիմա արդեն Իշնորհիվ ձեր փրկչական 2.5 տարի փրկիչական աշխատանքների մենք հիմա պետական փրկության կոմիտեի կարիք ունենք։ Պաշտպանությունը կարիք ունենք, երբ որ պատերազմի առաջին օրերին իմացան Խուճուճը մտել է բունկեր, ու Նիկ Գասպարյանը չի կարող Խուճուճի բպրեճ անասուն ոչլոտ մազերից առնի ու դուրս շպրտի, ու այդ ոչլոտը այսօր գերիների մամաների հետ նստել է, այն գերիների, որ իր պատճառով են գերի դարձել, հələ նստել է եզությունը, այն մի պիարվող սատանա էլ այն է, սատանի կծած անասունը, ու մշակույթի գործիչը չի կարա դա չտենա։ Արվեստագետը չի կարա դա չտենա, չի կարա այդ արվեստագետ մարդուն իր օփերից անի, ասում է սուվորա։ Մունդարերեսին նայում ես թափում ավրից, որտեվ մեղքի զգացողությունը մի բան որ չես կարա կոծկես ոչ միտեղ, որտեվ Լևոնի ստերի վրա ստեղծված կերպարներ են սաղ, վրեն գումարվել է Սորոսի ստերը, վրեն գումարվել է Բրիտանիայի ցույց տված կոնֆետները, Ամերիկայի ցույց տված կոնֆետները, բաշի թարախակալած ռոժա մի հատ, հայկականի հետ աղերս չունեցող,
Հիմա պետական պաշտպանության կոմիտե չի, հիմա պետական փրկության կոմիտե, որտեղ ամեն մեկը մասնագիտացված ձևով պետք է հանձն առնի այն ոլորտը, որը ձեր ապուշների պատճառով քանդվել է ամենը, ամբողջովին քանդվել է, մենք այսօր դաժե չգիտենք Հայաստանի քարտեզը ոնց է գծվում։ Որտեղ դուք խնդրեմ ունեիք այն գեներալների եւ ղեկավարների հետ, որոնք հստակ սահմանը գծել էին, ապրիլյանի հաղթանակից հետո Ժնև, Սանկտ Պետերբուրգ, Վիեննա պայմանավորվածություններով դե ֆակտո սահմանագիծ էին ստեղծում այնպես, որ ոչ մի թուրք օսնիր, պորտով ծիտնիր, թևով գրողուսև ջանդամով ու փրկիչների կարիք չկար։ Խաչատուրովը հապկում սիրուն նստած, Արցախ հետո պրոբլեմ ուներ, զանգում էր ձյազին հարցնում էր, ձյազն էլ մեր հետ, ու ես թքած եմ դուք ձյազի մասին ինչ եք մտածում, որտեղ ձեր մտքերը կեղտոտ են ի սկզբանե։ Okay? Այսինքն ես ասում եմ, Թուրքին գյուլողը գլխից վրա տեղ ունի։ Ով որ Թուրքին մոտ է բերում, ես տիրոջ մայրիկը։ Ուզում ես սրբի շապիկ հակացեղի, ուզում ես անձամբ Գանդի արձանի տեղը գնա կայնի հրապարակում, այսպես սաղ կյանքդ, այսպես քարացի դեմդ գան, չգիտեմ, ծաղիկ մաղիկ դնեն, գրողուսեմ ջանդամ։ Մեզ դա չի հետաքրքրում։ Մեզ կոնկրետ սահմանագիծը նշված էր։ Հիմա դուք գրել եք այնպիսի սիտուացիայի, որ ինձ այսօր գրում են ինչ-որ գյուղերի բնակիչներ, Սյունիքից ինձ աթենքում են գրում։ Դու տյոտյա ջան ու դյադյա ջան, հա այդ մտավորական, որ գտնում եք Երևանում, ձեզ ոչ մեկ չի գրում այդ գյուղերից, որտեվ ձեր մեջ իրանք հարզլուծող չեն տենում, որտեվ դուք մասնագետ չեք։ Ինձ գրում ասում են մեր գյուղը։ Այդ հայտարարությունը, որ այս աննասունը մեր մեջքի հետևում ստորագրել է, բայց մինչև հիմա իր օծանելիքի ու աննասուն ժամացույցի դարդն է։ Մտնում է Հայաստան, թե մտնում է Ադրբեջան։ Ես վեշերս հավաքեմ, թե այգումս ընդեղ նուր բան գնամ ջրեմ, տունս վառեմ, թե գնամ հանգիստ քնեմ։ Դուք հասկանում եք, որ вообще ձեր այդ ամաչուր, այդ ձեր փրկիչ, ձեր այս հայրենիք բան, вообще ձեր տեղը չի արա։ Դու որ գալիս եք փրկելու, ազգը պրծավ։ Ազգը պրծավ, ձեր աղանդավորական, ձեր չգիտեմ ինչ եք, ձեր կայֆեր հավաքեք ռադեղ եք արա։ Կոնկրետ հարց կա, կոնկրետ անհայտ կորածներ, կոնկրետ գերիներ, որոնց ոչ մեկ չի վերադարձնում, բայց այդ պլասկաստոպ անասունը շարունակում է մեր զորքերին դիրքերից հեռացնել, ու մեր դիրքերում գտնվող զորքերը, որոնք Հայաստանի Հանրապետության սահման, Արցախի սահման իբրև թե պետք է պաշտպանեն, չգիտեն որտեղ է այդ սահմանը։ Սյունեցին չգիտի, Սյունիքը Հայաստան է եւ վերջ։ Թե Ադրբեջան բասկլիցացիլ նիզնակ ձեր տիրոջ մայրիկը, այդ ձեր ստորագրությունն է, ձեր մտավորականների տանը մեկի դրոշը չտնամ, գոնե երկու շաբաթ մի երևաց է, կոնկրետ ես ինձ ասում եմ, Աստված ինձ ուշ տվե չի խնայել, կարամ քլնգեմ ժամերով, կարամ քլնգեմ ժամերով էներգիասելա տեղը, ամեն ինչ տեղս է, նյարդային բջիջներս գնա գալիս եմ, որովհետև ես գնում եմ կոնկրետ 4 ժամ պարապում եմ, որտեղ սաղ բջիջները վերականգնվում են։ Եղավ, այդ օմով, այդ չգիտեմ տիբետով, չգիտեմ ինչով, կարամ ձեզը սովորացնել, որ տենց հիվանդոտ տեսք չունենաք։ Որտև դուք ալկոհոլ եք խմում, դուք ծխում եք, դուք ապրում եք շատ վատ առողջ կյանք, դուք շատ վատ հարաբերություններ ունեք ձեր շրջապատի հետ, այդ ես սաղ կարդում եմ ձեր մեջ։ Իսկ ես իմ կյանքի համար աչոտ տվող մարդ եմ։ Որտև ես պետք է պահեմ այն երեխուն, որը իրանից հետո ես պետք է գնամ, ես այդպես ցել ունեմ իմ կյանքում։ Դուք вообще մի մտածեք իմ մասին։ Ու դուք вообще ձեզնից բացի ոչ մեկի մասին մի մտածեք, դուք չունեք դա։ Դուք ձեր քարի մասին եք մտածում, ասեք ինչա ձեր գինը, հենց սկզբից դնեք սեղանի, ռադներդ քաշեք, քաղաքական դաշտ մի մտեք ձեր տիրոջ մերը։ Գերի տղեկը այնտեղ մնացած, այս ձեր անասունը դաշը չի ասել, ես զորք չեմ հանում, մինչև իմ վերջին տղուն հետ չտաս, ու վրան մի հատ լակա չլի է ձեր տիրոջ մայրիկը, մի մազ պակասած չունի, թե չէ մի դիր կառա չեմ գալի, որտև չունի, որտև դասալիք է, որտև դուք մտավորական ռտարով լնելով, այս անասունի բերելից դրել եք ես իմ ինչ։ Ու ձեր պրոբլեմը իմ խոսալու ձևն է, ձեր պրոբլեմը այն չի, որ դուք այս անասունին ձեն եք տվել, բերես արկել եք ես իմ ինչ, չգիտես ինչի ձեր պրոբլեմը իմ խոսալու ձևն է, որտեղ դուք կրիծին եք արա, ես չգիտեմ կրիծիների մասին ուրիշ ոնց են խոսում, ես Երևանի աղջիկ եմ, ես ձեր նմաններին տեսել եմ, ոնց են ձեր հետ խոսում Երևանում, ու ճիշտ են արել, ու սովետի վաղ ձեզ ոնց են քունջ ու պուճախ մտցրել, ու ճիշտ են արել։ Խոսքի Պուգաչովան որոշել, с чего начинается Родина, էլի, ասեն Կուրիլները տանք թե չէ, Կալինինգրադը տանք թե չէ, բան вообще ումա պետք է հարավային կողմը, տվեք այդ ինչա, Օմսկա ինչա, չգիտեմ, տվեք Ղազախստանի թող գնա, ղազախները ավելի շատ են բան։ Ու вообще այս ամուրնը տվեք թուրքերին։
Ձյաձեն են կանգնած չէ գեներալ Պուգաչովան չի ասում ես գեներալը սրտով ես չեն մի գեներալը ուրիշ ձևի ասում սրտով իր սրտով ուրիշ կոնցեպտով բայց դուք նրա պատճառով մեր զինվորները ապրիլյանին լապատկաներով էին կռվում արի տանեմ առաջնադիր կուտես նայ ընդ կա լապատկա թե չկա բայվայ լապատան իժբանա բայց չես կարա կայլես որտեվ հետ են գալին որ խմում ես ծխում ես լավ չես շնչում առողջ ես բան չես կարա հել լսել դիրքերից ես կարամ հելեմ դրանց տեսել եմ ընդ լապատի բայվայ լապատարը զենքս բրծավ լապատկով տալիս եմ գյամում եմ գլխին ու ոչ մեկից թիկունքից չի ասում դագդիգական նահանջ հիմա նահանջում ենք մի կռվի չի կարելի կռվել ու բերել եք այս անասունին Աչոկը չեք տալի ձեր արածի համար, не то что մեղագալ ներողություն, պետք է գնաք սրոք պետք է նստեք, չգիտեմ ինչ գրողս եմ էկրանների կակմենյուն չպետք է երևակ։ Ձեզ էկրանի վրա դնողը, առաջին պլան դնողը աննասուն է, այն կլասիկի ասած, հա, որտեվ էսի են վիճակը չի։ Անցել է մոխրագույնի սեզոնը, հիմա հող են կորցնում, հող, հայրենիք հասկանում եք, այն որ ես անդադ ձեզ բացատրել եմ քրդերի գլուխը խելքը ոնց են կերել Սաղ գեներալներին հանձնել են, ամեն ինչին հանձնել են, ասել են Թուրքի հետ աշխատեք Ամերիկայի միջնորդությամբ, նավթ, գազ, Սիրիայի առնում ենք, դնում ենք ձեր տնօրինության տակ, ջրային աղբյուրների մեծամասնությունը դնում ենք ձեր վերահսկողության տակ, դառնում եք անկախ Կուրդիստան։ Այս անկախ Կուրդիստանի կանֆետը առած 10 տարի, այս վերջին 2 տարվա մեջ, իրանց 3 միլիոնանոց համայնքից 1 միլիոն չի մնացել։ Այն որ յարմթը պետք է Կուրդիստանը լներ։ Ու այդ նույն բանը Հայաստանի հետ անում, որտեղ նույն Թուրքն է, նույն ՆԱՏՕ-ն է, ոչ մի բան չի փոխվել։ Մենակ ռուս խաղաղապահն է եկել մտել։ Այն էլ ուզում եք տանեք ռուսական ռազմաբազա փակեք, այսինքն այդ նույն մշակույթի գործիչուին, որ հորս արև իսկականից։ Ահաբեկիչների է ինքը պաշտպանում։ Ու այդ ահաբեկիչները вообще չեն կռվել Արցախյանում։ Ու իրանք ուզում են ռուսական ռազմաբազա փակեն։ Մի հատ նայեք, ինչ կտցրած պետք է լինի ինչ որ մեկը։ Ու ինքը եկել է փրկի հայ ազգին, որը տեղահան է ալնում։ Հələ մի հատ է հաթաթա է տալի մեզ վերևից։ Ամեն անգամ որ ես դրա ռոժը, դրա ձենը մի տեղից լսել եմ պոլիտիկայի մասին խոսալուց, ոնց որ խուճուճին է եսիմ ինչ եթիմությունից հանել եսիմ ինչ սարքել, քլնգելու եմ այդ դրան առաջին պլան դնողին էլ, որտեվ այստեղ արա, ոնց որ վախտին Նիկոլին եք պահել, Նիկոլի կնգա հետ մարդ եք սարքել, էլ մեզ աս աննասուններին, այս մի աննասուններից անցեք այդ մյուս աննասունների, թարգեք մի հատ այդ աննասունությունը։ Հետև նստում եք կուլիսից սենց հոգեհուզական երկհար լավաշներ եք գրում բան Սենց, մի արեք այտենց բաներ, ինքը գիտի ով Այդա ջան, իրանք սաղ գիտեն իրանք ով են, սաղ է նայում են, սաղը գիտեն ով են։ Որ ձեր գործի խանգարում եք, ով ուզում է երկի գրացեք երկեք, ով ուզում է ստուդիայում հաղորդավարությունների արեք, ով ուզում է այտենց բան, աբիժնայ ապազիցը խաղը, գնացեք խաղացեք, արա, բայց կարա կնենց անեք այդ սահմանը չփոքրանա, որտեվ այս այշությունները որ անում եք, դրանի սահմանը շարունակում է փոքրանալ, երկիրը շարունակում է փոքրանալ, մարդիկ տեղահան են ելնում, արտագաղթում են եւ այլն Ոչ մեկը չգա հաթաթարներ չկարդա մարդկանց վրա։ Կորոնավիրուսի վաղ չկա եք, ոչ մի բան չմիջամտեցիք։ Ամբողջ ռուսական կապիտալը, որ Հայաստանում հսկայական ներդրումներ էր կատարել, եկավ ձեր խուճուճ թուլ են առանց տնտեսության հասկանալու։ Սաղի վրա գործեր սարքելով, կեղտեր գրելով Սամվել Կարապետյանի դեմ են, մյուսի դեմ, հանեց, հարամարեց, այդ կապիտալը հանեցին այդ մարդիկ։ Ոնց են այդ մարդիկ ապրելու, դու եկել ես փրկես, oh my god, ես փրկիչ, ես կոմեկոմ, արա փրկիչ պետք չի։ Դու մարդու տունը մի քանդի, ինքը քեզից ոչ մի բան չի նայ, ոչ մեկ քո ձեռին չի սպասում, արա։ Մարդը պետք է ինքնաբավ լինի։ Այդ ինքնաբավությունը սկսում է պետությունից։ Ու դու պետություն չես, որտեղ դու մասնագետ չես, արա։ Դու մասնագետ չես։ Մասնագետը Արփինեն Հովհաննիսյան, մասնագետը Գեգամնա Մանուկյան, Իշխաննա Սաղաթելյան, Արթուր Խաչատրյան, Արթուր Բանեցյան, Վիգեննա Սարգսյան, Վազգեդրա Մանուկյան, Դավիթ Շահնազարյան, թեկուզ այդ Լևոնը, բայց քչով, մենակ իմանաք այդ մասոնները ինչով են զբաղված, այտենց էլի պատկանտրոլ ու բան, SMB, այդ վիճակներով։ Պետությունով պետքա զբաղվեն մարդիկ, ովքեր գիտեն ինչա պետությունը։ Ձեր wishful thinking-ը, ձեր բանցը, հավքեք, զզվցրիք թողիկ։ Մի հատ չգիտեմ, մի հատ հրապարակ սարքեք այդ Երևանում, ոնց որ մի հատ Լոնդոնում կա, այսպես կտցրածրեն են գնում են ընդեղի բաներ են, բան, ուտոպիաներից են խոսում, ինչ պարալելնայի միրը, ինչ բաներ են խոսում, թող գնա կանգնեն ընդեղ խոսան, օրսարև։ Այս նեղ մաջալին հող են կորցնում, էլի դատարանների վրա ճնշում է այսօր իրականանում։
Դատավորներին հավաքելը մի հատ պլասկաստով հայվան, որ դաժե ատամնաշարը չի կարում դզի է, ու իրա ծիկը, իրա ներվային ծիկը, իրա հետը քորելն է, որտև միշտ միտքը ծուռա, որտև միշտ ուզում է խափի պսիխապատը, ու իրա կնիկը իրա թարախ անասուն հայացքով, որոնք պետք է բունկերից դուրս չգային ուրիշ հասարակության մեջ, ուրիշ հասարակության, ինչ եմ հեռու գնում, Արիել Շարոնի դեպքում, որ հենա Պաղեստինի հետ համաձայնության էր գալու, մտավորականները դրին սրանց սատկացրին, անես մի հատ քերթեցին, ոնց թե դու, կազյոնների զեմլիարա, Իցխակ Ռաբինի մաման են բանից արին թողին, ոնց թե դու կազյոնների զեմլիարա, եսի մերնա, դու աչոմ, սատկսնում են կոնկրետ, էդ հլը քիչ է իրանք են հատատա տալի դրանց վրա, հլը մի հատ է ռաբիներին կանչում են, ասում են էդ արամեերեն հինաղոտքներից չգիտեք, են մավան հրեշտակներին, որ կանչում եք սրան նրան կոմայի մեջ են գցում, բան են տալիս, ընդեղ չգիտեմ, սրտի կաթված, մատված, հլը կանչեք էդ հրեշտակներին, մի հատ թող սենց բան։ Դուք դրել եք, այս երկու անասունները, հողերը հանձնել են, շարունակում են հանձնել, դուք չգիտեք Հայաստանի սահմանը որտեղից է գնում, ու դուք այդ խեղճ մարդկանց, այդ որ գերի են երեխեքը այս կոմ են կոմ, փոխարենը գաք ասեք, տո սրանց տիրում մերը սրանց դուրը չգնաք, էսա քո երեխուն գերի տանողը, էսա քո երեխուն, այսինքն աթոռին որ պետք է մնա ինքը, ու քո երեխան ընդ գերի մնա, որ ինքը իր աթոռը պաշտպանի, այդ անասունը ինչի համար հենց Ռուսաստանը չի ուզում իր ռոժը տեսնում, դե ասում է սուպ էս անասուն, արա։ Դու պետք է առնես Այդ քո մեղքը, որ դու գործել ես 2.5 տարի առաջ, պետք չի դու գաս ինձ այդպես փրկիչների ելույթներ բան։ Դու պետք է ասես number 2 ես կերել, որ այդ այշություն արել ես, հիմի օյաղացել ես, ու ասում ես ժողովուրդ ջան, к черту это правительство, к черту этот подонок есրատիրոշ մայրիկը։ Դու առաջի քֆրտողը պետք է լինես։ Այ ոնց այդպես դրել եք ձեր ազդեցության տակ հանել եք ու պետք է ասեք ժամանակավոր կառավարություն ու այսքան անուն տվեցի որ սաղ պրոֆեսիոնալ իրանց գործի վարպետ մարդիկ են ու կաշառված չեն ու այսպես մարդիկ են Ինչ պրոբլեմ ունեք Ռոբերտ Քոչյանի հետ պրոբլեմ ունեք Սերժ Սարգսյանի հետ պրոբլեմ ունեք որտեղ ինչ որ մի հատ պլասկաստո պսիխապատ իր պսիխապատ շեֆի տնօրինության երկուսն է գրչակներ Հա Լևոն անասուն number 1 Լևոն Նիկոլ անասուն number 2 երկու անասուն չծառայած երկիր չպահած երբեք ոչ լապատկա ոչ զենք բռնած անասուն ձևի գրիչներ են բռնում են մտածիկ սոված սատկիկ հարևանից փող ուզեք սպյուրքը թող չունենա պասպորտ սաղ դաշնացությունը գցեք բան ով այն դեմ խոսում բանոին հանեք թող գնա դրանց սպանի հələ մեծ գեներալ Յուզբաշյանին հələ մեծ գեներալ Ղանդիլեն մեծ սաղին հələ գյուլեք հələ մեծ սաղին հələ մեծ մտեք մի հատ ընդ հոկտեմբերի 27 տարի ես պետք է լինեմ ստե չգիտեմ ինչը այո անասունների հովանու ներքո դուք մեր ազգի մաման լացացնում եք հերիք չի մի հատ հելնում ասում եք փրկիչ եք մի հատ մենք դες պետք է ծափահարենք તો քեզ առաջին պլան բերողին մաման արա մի արեք այտենց բաներ հերիքա կհելնեք սաղովը դուք ասեք ժամանակավոր կառավարություն պետական փրկության կոմիտե ազգային ուժեր որ դյաջը այսպես Պուտին դյաջայի կողմից դաբրոյով որովհետև ձեր անասունը փչացրել է Իրանի Ռուսաստանի հետ հարաբերություններից որ ասեն Թուրքիա յաթաղանով Հայաստանը քարտեզից ջնջումը ու որ Հայաստան չեղավ դուք ոչ միտեղ վիպենդրոշներով չեք կարող զբաղվել ոչ մի դες պրեզիդենտ չի գալու ասում եք որբ անասուն ազգից մնացած մեկն եք հա ազգը որ թողում է իրան որբացնեն անասունը պետություն եք ուզում Ուրեմն իմացեք, որ պետությունը պետքա կառավարվի մասնագետների կողմից։ Ու այդ մասնագետները այսօր կան, այս ոչ 15 թիվն է, ասիրում է, չէ՞, 15 թիվը, չէ՞, 2020 թիվն է, հա, կյանք, 2020 թվին ռազմագետել կա, իրավագետել կա, դատավորել կա, դատախազել կա, ԱԱՑ-ի աշխատողել կա, արտաքին հետախուզությունից հասկացողել կա, ներքին հետախուզությունից հասկացողել կա, ջոգիր։ Ու քո նմանի տեղը մեր նմանների ներկայության պատճառով շատ սահմանափակ է։ Ոչ թե ալամ երկիրը ձեր բեմնա ոնց ուզեք նրանց կերկեք, ընդդեմ ասենք ստե մի քիչ զվուկը իջացրու, ստե մի քիչ մասշտաբը, ստե մի քիչ այդ աուդիենցիան պակասացրու, մի քիչ ասեմ ձեզ եկես փողը, շատապ ու հելար ստուց։ Երկիր պրծարը ախպեր ջան, գրեցիր այդ գիրքը, հար փողը հելար ստուց։ Պետության գործին մի խառնվի ձգո տիրոշ մայրիկը։ Դեղին մամլո անասունի մի բեր ինձ ասես քո գլխին թակավոր, նա ձեզ կփրկի։ Մենք ունեցանք այնպիսի հույսեր, մենք որտեղից իմանայինք 2 տարի առաջ, որ երկիրը չգիտեմ ինչ անելու։ Ես գիտեի, եթե չգիտես ռադդ քաշի, եթե չգիտես ռադեղի։
Լոզոնի համաձայնագիր չգիտես ռադեղի, Մոսկվայի ղարսի պայմանագիր չգիտես ռադեղի, Իրանի հետ ռազմավարական ճիշտ դաշինք ունենալու կարևորությունը Արցախի Հայաստանի հետ չգիտես ռադեղի, մի մտի արա այդ քաղաքականության մեջ։ Ու եւ որ քո էս աննասուն հայվանը, որտեղ մտավորական որպես ուզում ես լավություններ ասելնես, եւ որ ինքը դատավոր է բերում մցնում կառավարական, ու դու ապրում ես մի հատ եվրոպական փուփուժ երկրում կամ ամերիկյան, որտեղ հնարավոր չի, նախագահը իր մոտ կանչի, գործադիրը կանչի դատականին, ասի սենց բաներ եմ ուզում։ Yeah. Կարող է վերից մի հատ վիշնյա դնեմ, այդ բողազդ մի քիչ կշտանայ, պսիխոպատ։ Պատի հեյնի կոնեման մտավորականը, ասեի աննասուն ես ինչ ես անում, այդ է մտավորականը, սահմանադրությունը պատի նայես, տնաս ինչ անում ես աննասունը, չի ապատասխանում սահմանադրությանը, պշտ ստուց արա, դու էլ կնի կտել, ոնց թե այ աննասուն կնիք, դու մտել ես գեներալական բունկեր, քո պատճառով այդքան տղա զովել չգիտեմ ինչ կամուֆլյաժ փարթի էր կազմակերպել, Գորիսի հյուրանոցում ալկաշնոց էր սարքել, տժժում էր Հիմի այդ մարդը ոնց պետք է գերիների հարցով զբաղվելու PR անում մտավորականը նա է որ դուրս է գալիս մա թքեփ կոհերեսին արա consistency չունես ես ինչ ես անում արա մի հատ հել մարդու 10 հրաժարականը գրեք ռադեղեք արա սաղ աշխարհը թքում է այս երկուսի վրա այնի դատավորների վրա է ուժը պատում բերելը հաթաթա դուք էլ դատավորներ արա դուք հավ չեք արա աղջի էլ կա մեջը Դու աղջի ես դարել իմ համար, հարգում էի առաջ քեզ, բայց դու այսօրվանից աղջի ես, հո դու աննասուն չես գնացել ես այդ դեբիլի մոտ։ Եկա նստում եք սաղ կյանք աշխատում, սովորում Մեսյան Էյան, երկու նախագահների օրոք, ինչ տրեյնինգ, ինչ եսիմ, ինչ ասես չեք դարձել։ Հիմա եկե նստել եք մի հատ աննասուն Չուվակի դեմը նստել, մուդակի դեմը մի հատ նստել եք։ Ձեզ հատատայ է տալի ոնց ժողովրդին եսիմ ինչ անեք, ու դուք դրանից հետո սաղ սալամատ եք մնալու։ Բայց այդ է երկիրը վերացնելու ձև։ Ոչ մեկ չի խոսում, չի ասում, մի րոպե։ Ոնց թե դատավորներին կանչել է կառավարական։ Ոնց թե կանչել է կառավարական։ Այն կառավարականը, որի դեմը հիմի Գեգամ Մանուկյանը հացադուլ է անում, Այն կառավարականը, որի դեմը Սահմանադրական դատարանի նախկին դատավոր, հրաշալի իրավագետ, հրաշալի վաստակավոր գործիչը Կիմ Բալայանը հացադուլ է անում, Արշակը Զաքարյան, ում հրաշալի ստեղծած ամբողջ այդ կոմպլեքսը պետք է sense դեմոնտաժաներ հավաքեր, որովհետև աննասունը գիշերը ստորագրությամբ հանձնել է Թուրքին, անդե հացադուլ է անում, ու դու մտավորական ընկել ես ստուդիաներում, ես իմ Եմենը երկիր պետք է եկել եմ փրկեմ, մի բրգարա Դու ասա ինչ կարա ինձ հարցրու, իսկ ես կասեմ ինչ անես։ Համ քեզ լավ կլինի, համ ազգի լավ, սաղին լավ կլինի։ Բայց զզվցրիկ ձեր անձնական, այս ինչի սիրում են, ինչի սիրում են, ինչը պաշտոն տվել է, լավներ են, ինչը չի տվել, վատներ են, ինչը չգիտեմ ինչ։ Ես էլ такая вот, святая, երկնքից ես իջել։ Դու Նիկոլը, մեղավոր են բոլորը բացի ձեզնից։ Հանեք դրան առաջին պլանից, հանեք հորս սարը ֆազերս խփում է, չեմ կարում ես այդպես բաները։ Ու ես գտնում եմ, որ Հայաստանը նորմալ պետություն եթե դարձավ, եղավ, այդ մենակ կարա լինի, եթե կա փրկության կոմիտեն մասնագետներից բաղկացած, առաջին կատեգորիան, ում հետ աշխատանք պետք է վարվի, այսպես կոչված մտավորականությունն է, որևէ անսկզբունքային էլեմենտ, ով որ իր հայրենիքը չի հասկանում, Արևմտյան Հայաստան չի հասկանում, այս չի հասկանում, այն չի հասկանում, կամ լիգբեզ պետք է անենք, կամ զրկում ենք քաղաքացիությունից Որտեղ մենք ունենք գենոտիպի պահպանման խնդիր, հասկանում եք մեր առջև դրված խնդիրը որպես անձ գոյաբանականը։ Ասեմ միտենց 30 միլիոն խփել ենք, ուզում եք մի քիչ եմ 3 միլիոն ասենք Թուրքին ախպեր արտար, հավես չկա տարես, в общем։ Այդպես չի։ Մենք ունենք ցեղասպանությունից հետո 15 թվի ցեղասպանությունը ու Լևոնի Նիկոլի արած ցեղասպանությունը, հետո Արցախցին հետո հողը պահում, իմ գլխի վրա տեղ ունի։ Հողը մեծացնում է, երկիրը մեծացնում է ու սիրուն բանակցությունները վարում է գլխից վրա տեղ ունի։ Ով որ փոզմիշարս է սաղը այդ փոզմիշի առաջին իրեք տառնեք բտարով։ Սաղը տետեք։ Հողը պահելա պետք։ Երկիրը պետություն սարքելա պետք։ Ու դուք ոտի տակ եք ընկնում։ Ու դուք պրոֆեսիոնալ չեք, ու դուք արկածախնդիր, ու շատ փոքր, շատ կարճ մտածելակերպ, կարճատես մարդիկ եք դուք։ Ես կարող եմ սենց եմ խոսում, դուք եթե անձամբ ես նստեմ ձեր հետ խոսամ, ես ձեզ կարամ ընենց Հայաստանը սիրել տամ, Արևմտյան Հայաստանով Արցախով, ընենց ճանապարհաքարտեզը գծեմ, որ սաղ կյանքդ նստես այդ երկիրը մեծացնես, շենացնես, մի պահեք ձեր մեջ քեն ու ող Վրեժ մի լուծեք ձեր երկրից, արա,
Ձեր անձնական կյանքի, կարիերայի ինչ shortcomings ինչպես է հայերեն, ինչ որ չի ստացվել։ Արա մի խեղտի քո մայր հայրենիքին, քո աբիժնիկության համար, մի խեղտի, արա գնա կողքի երկիրը խեղտի, կյանք ձևը սովորացնեմ, գնա ու կեր դրանց ուղեղները։ Աղանդավորական ես, աղանդն ես ուզում, բայց փողը տամ գնա թուրքերին բաներ ախպեր քրիստոնյա սարքի։ Անթատամ գնա սարքի, հերոս դարի, չգիտեմ ընդեղ բան, նահատակվի բան, տես չէ։ Չեք տեսնում, որ այն մարդը ում հետևից դուք գնացել եք 2.5 տարի առաջ, ինքը եղել է նույն տրապկեն 20 տարի շարունակ։ Ես իրան տեսել եմ առաջին կուրսեցի, երկրորդ կուրսեցի վախտերից, ես իմացել եմ, որ ինքը տրապկա է։ Այդ չես կարե այդ անասունի կողքը կանգնես ու չհասկանաս, որ ինքը տրապկա է։ Դրա համար ես չեմ հասկանում մարդկանց, ովքեր ասում են, ես 1 տարի իր հետ աշխատելուց հետո հասկացա, որ on դուբինը։ Ես չգիտեմ, ինչ ես հիմա եմ հասկացել, որ նրանք եկան իշխանության, որ Արցախը տան։ Հա, հիմա եք աշխա։ Ու այդ նույն մարդիկ են, որ 2.5 տարի առաջ սկսում էին բացատրել, հենց ինչ որ եզություններ են գրում իմ հասցեին։ Որտեղ սպասում եք, որ պաշտոն եք ստանալու, ինչ որ բան եք ստանալու, ինչ որ գրանտ եք ստանալու, ինչ որ եզություն ստանալու եք։ Ապրում եք իլյուզիաներով, աշխարհի մասին այնպիսի իլյուզիաներով, որոնք իրականում գոյություն չունեն։ Հայաստանը կարելի է սիրել Մարսից, Չինաստանից, Ճապոնիայից, Ֆրանսիայից։ Вообще պետք չի նստել մտածել, որ հայը որտեղ է ապրում։ Պետք է մտածել այն մասին, ինչքան Հայաստանակենտրոնը տվյալ անձի մտածելակերպը ու ոնց պետք է դա ծառայեցնել հանուն հայրենիքի, այնպես, որ շատ լավ լինի թե իր ապրած երկրում և թե մեր երկրում։ Ու դա չի կարա մենակ գումարային լինի։ Հայաստան հիմնադրամը պատերազմի առաջին օրերին հավաքեց 176 միլիոն դոլար, որովհետև հայը չի դադարում հայ լինելուց։ Դա հսկայական ներուժը, որը Զարե Սինայան անասունը եկել էր որ քանդեր, որ այդ ներուժը չաշխատի։ Այսօր են նստել լոմկված ասում է Հայաստան սփյուռքապը չի գործում, չի այդ կալաբոկը անասուն, որտեվ դու ես արանք ընկած, հասկանում ես, եկել ես ամբողջ քթալի պես ընկել ես մեյդա։ Որտեվ գլենդելից ես, որտեվ ամերիկյան պրոյեկտ ես, մենք զզվում ենք քեզ, ինձ քո մասոնական այդ ֆարտուկից այդ գեզություններից արա, իշ ֆարտուկ, այդ դեբիլ։ Եկար Սփյուռքի նախարարությունը փագիր, մտար խուջուջի փեշի տակ, Սփյուռքի հարցերով կոմիսար, գրողս ջանդամ իսկական, իսկ տիրոջ մայրիկը։ Ես 88 թվականին եմ Հայաստանից գրացել եւ ես դեռ խոսում եմ ռուսերեն։ Եվ ուրեմն, որպեսի վստահ լինի մեր ռուսահայ համայնքը եւ Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը, որ ես հակառուսական ոչինչ չեմ անելու, ես իմ առաջին բիզնես պայես կա։ Իրականացնելու եմ դեպի Ռուսաստան։ Ու գնում եմ Կալաբոկը, Ռուսին Մոսկվայում համոզելու, որ այդ եկյա կապիտալը Տաշիր գրուպ, չգիտեմ ինչ, կարա մի հատ կալաբոկ խոսքի տենց բանը ուղամով կապի Հայաստանին, կալաբոկին էի սպասում ընդեղ, էլի չգիտեի ոնց կապվեին Հայաստանին։ Կրիծին անասուն ես, որտեվ Ամերիկան քեզ բերել է տրոյականցի գնաց մտնես խցկվես ընդես սա խառնես ինքը մեր լիբերալների հեղափոխություն Ռուսաստանում կազմակերպի դրանց տունն են դքանդի, թուրքն են գամ ես վրա երթի ենթարկի, որտեվ եթե ռուսը քանդված է պաշտպանող չկա, ու սենց Դե անասուն ես։ Հիմա նստել ես թե բաց Սփյուռքը մեզ չի, ինչը տոկնում է հախմախի մեկը։ 2.5 տարի է։ Դուք Սփյուռքը մենակ պետք է կթեք։ Քո այդ անասուն տիրուհին, այդ խուճուճ անասունը, գալիս է Սփյուռք ավանդական կուսակցությունների, հայ ազգային կոմիտեների եկեղեցու դեմ ինչ եզություն ասես չիրան։ Էշեշ զպտալով բասես տիպը, ես նոր Հայաստան, իմ ֆոնդը շատ ավելի պոզիտիվ ցևով գծախսե գորատրամները որ գստանա եւ չգիտեմ ինչ, Ես մի հատ անասունուհի էլի, ասենք Ռիտա Սարգսյան տեսած, Բելա Քոչարյան տեսած համայնքներում, գալիս է ասի, որ ես ավելի լավն եմ։ Չփանած մազերդ վկարա։ Ինչ ես չափվում։ Այդ ձևով ուզում եք մենք ինչ որ այտենց խոսանք ձեր հետ, ինչի պետք է խոսամ ես քո հետ։ Եվ որ փողա տալիս Սփյուռքը պուպուշա, եւ որ ասում արա, ի՞նչ ես անում, արա ոնց թե հողը տվիր։ Ոնց թե Արցախի ջուրը տվիր, արա աննասուն, ոնց թե Արցախը հարիր տվիր, այ աննասուն։ Այդ ժամանակ Սփյուռքը քխա, էլ վсё, Սփյուռք չկա։ Լավ եմ անում որ գլենդել ինքը լնգում եմ։ Դրանց տիրոջ մայրիկը ամենաանգրագիտության չգիտեմ ինչ վիճակները։ Հանել էին ընդեղ պատերազմի ժամանակ ժողովրդի, 2.5 տարի ամբողջ լոբիստական սահմանագիծը քանդել էին,
Այսինքն մենք դադարել ենք դիվանագիտական այնպիսի բանակցություններ վարել, ինչպիսին դրանից առաջ է, նախկինների ժամանակ, երբ որ մենք ունեինք հստակ բացվող դռներ, այն պայմաններում, երբ որ Թրամփը ու Էրդողանը գտնվում են բաշիկերտման վիճակներում, քիփ ընկերներ, հերախոսազանգով գնում էր Քուրդիստանում քուրդեր ուղակի մորթում, հերախոսազանգով, ասում էր զոր կտանի մտնում քուրդ սպանեմ, Թրամփին էր ասում, գոլֆ խաղալուց Նա պատասխանում էր այդ զանգին։ Ամերիկայի պրեզիդենտը գոլֆը ընդհատում էր, որ Էրդողանից եկած հերախոսը զանգին պատասխանի, որտեղ իրան ասում է զոր կթանի, մտնում եմ քուրդ սպանեմ Սիրիայի հյուսիս-արևելքում։ Այս ինչ որ rocket science է, այս բացատրել է, դուք Ամերիկայում ապրելու ես, պետք է բացատրեմ ընդ ինչ է կատարվում, պոլիտիկան ոնց են խաղում։ Դուք օխլոսացրեցիք հայ քաղաքական գործունեությունը այդ անասուն գլենդելներում ու մնացած տեղերում։ Օխլոսացման վերջը քանդված պետությունն է, պոպուլիզմի վերջը քանդված պետությունն է, ինչքան ավելի փոքրականակ է այդ պետության բնակչությունը, ինչքան ավելի նորելուկ է իր քաղաքական պետական մտքի զարգացման գործընթացը, այնքան ավելի թիրախավորելի է նա, այնքան ավելի ռիսկերը բարձր են։ Չի կարելի օխլոսիզացիայի գնալ։ Just because դաշնակցությունը դուրը չի գալի, եկեղեցի ու այս ինչ թեմը դուրը չի գալի, այն ինչ քահանայի այս ինչ բանը քեզ դուր չի գալի, ինձ են խոչուչ, քո աննասուն եղած չեղածը, վրա մի բան չկա, որ դուրս գալիս ես։ Բայց ես թքած ունեմ, ես ուզում եմ ճիշտ գործ տեսնեմ, ու դուք չեք արել ոչ մի ճիշտ գործ չես արել, քո միակ գործը մարդու սիմետրիայի օրենքների զուրկ աննասուն ջանը, այդ վարչապետի աթոռին պահելն է, հա, դու էլ կլեին ես։ Ցեմենտվել ես այդ աթոռին ու մարդու հետույքի, որ նստած մնա այդ աթոռին։ Ու երկուսդ մեր համար փորձանք է կարա։ Ու այն մտավորականն է, որը վախում է այսօր այդ ասի, ու վախում է ժողովրդին ասի, ես փրկիչ չեմ։ Եթե ուզում ենք իրավիճակը փրկել, մասնագետների կառավարությունա պետք ու մեռնեմ Իշխան Սաղաթելյանի մտքին։ Լավ արել Վանեցյանը պագոնները ասել է չեմ պղտորելու։ Լավ արել Վիգեն Սարգսյանը ոչ մի ձև երես չի տվել Դավիթ Տոնոյանին դրա տիրոջ մայրիկը։ Մենակ ընդ չէ, մենակ Տոնոյանը չէ, այն մնացած լիքը ջաջաներ։ Պանայի լիքը ջաջաներ, թավիշացել են իրանք։ Պատրոն Դավիթ ՆԱՏՕ են ուզում գնան, ՆԱՏՕ-ի բայց ինքեք են ուզում հակնեն, արծրունը գիրք է գրում, 5000 զոհված, արծրունը գիրք է գրում, հա, այսինքն պետք չի, չէ տենց աննասուն, այսինքն կան մարդիկ, ովքեր տենց աննասունություններ, եզություններ չեն արել, կա Վիտալի Բալասանյան, չէ, կա Արշավիր Ղարամյան, կա Լևոն Մնացականյան, կա Սամվել Կարապետյան, չէ, կան չես մարդիկ, ու պետություն դառնալու համար, եթե դու քո բանակին տիրություն չես անում, իսկ բանակին տիրություն անել դա կլուբնիկ ու մայկատ ռուսիկ չի, ու դա պատրոն Դավիթ չի, Դա այսին սիրուն արտաքին ռազմական հետախուզություն, Էսյանեան իմանաս ով ինչքան զորք, ինչքան զենք, ուրդուց, որտեղ է մտնում գրանցված զենք, չգրանցված զենք, այդ սաղ ինֆորմացիան, բերում լսում ես պաշտպանության նախարարություն ու հա պաշտպանության նախարարությունը պետք է տակից զենքեր բերին, ես որ քո դուշմանը չիմանա դու ինչ զենք ունես, ու դրա համար ոչ մեկի չպետք է աչոտ տաս, դրա համար Իրանը Ռուսաստանից պետք է խաղաս, որովհետև Ամերիկային պետք է ասես քո տիրուշ մայրիկը, Սեբրսելը ճանաչի, Արևմտյան Հայաստանը հետ բեր, հետո խոսա Ռուսաստանի ռազմաբազան հիմա տարածքում որտեղ պետք է լինի։ Էսի սաղ պետականամետ մտածելակերպի սիրուն ռազմավարությունը, որը հոմենակ բանը դիրիժորովից անելով այտենց երկչախումբեր չգիտեմ ինչ ոչ եք սովորելու, արա։ Էդի ձեր արվեստն է, մեր արվեստն է։ Պետականաշինությունը դա մի բան է, որը արվեստ է։ Դրանով պետք է մարդիկ զբաղվեն, ու դուք այդ պետք է անեք։ Դուք որպես կողմնացույց, որպես կոմպաս, հա։ Надежда, мой компас земной, այդ պետք է լինեք։ Դուք կոմպաս եք, ճիշտ մտավորական է, ինքը պետք է ճիշտ նյուխ ունենա, հա։ Պետք է հասկանաք, որն է ճիշտ ձևը իշխանության, ու դուք ոչ մի իշխանության ոչ մի տեղը չպետք է մտնեք։ Դուք պետք է ընդունեք, որ երբ դուք սովետ եք փլում, ու դուք ասում եք թող չլինեն նկարիչների միություններ, գրողների միություններ, մենք անկախ ենք, մենք ուզում ենք կապիտալիզմ, այս կողմ կապիտալիզմ նշանակում, հա։ Ինչ ասես, այս տարիներով ստեղծագործես, այս կողմ, այն կողմ, կլիմտի պես, հա, դու սիրուն նկարես, ցնցոտիներով մանգաս, որտեղ այդ քո արվեստը այդ պահին ասանելի չի։ Человек из будущего, այդպես բաներ ա նկարում, հետո են հասկանում, ապագայի մարդիկ են հասկանում։ Պետք է հաշտվես այդ մտքի հետ, որ այդ ուղին դա քո կատարգան է, ամեն մի մարդ իր խաչն է տանում, դու ընդունում ես արվեստի կատարգա, ընդունում ես ցնցոտիներով քայլես։ Ու դրա համար այս ինչի ու այն ինչի կինո, ես ինչ չի մեղավոր, եթե իրանք ես տալիս են բեմ, տալիս են ցուցահանդեսի սրահ եւ այլն, դու կակ մինիմում պետք է շնորհակալ լինես, ու դու չխառնվես քաղաքական գործերին։ Դու պետք է զգաս այդ սահմանը։ Դու կարաս դերի մեջ մտնես, ասես, ես եւս կարող եմ խաղալ ճիշտ պետական գործ չի դեր բան, հա, կինոյում հա, իրական կյանքում չէ։
Որտեղ մի հատ այս կողմ գնաս, այդ բուջուր գոյաբանական խնդիր ունեցող երկրի քաղաքականության ֆարմիրավանիայի process-ում 5000 տղա մարմինները պարկումը ճամփեքի երկու կողմին։ Ու մի նման մարդ է ելում գոռում է քո վրա, որտեղ ուզում ես ծեծեմ, այսպես նոկաուտ անեմ, գցեմ ոտուստակի սկականից։ Որտեղ դու ես այդ դրան, այդ process-ին մասնակցել ես։ Դու ես պատճառը, որ այդ տղու մարմինը ընդեղ ընկած է։ Ու դու փոխարենը ձենդ կտրես ռադդ քաշես սուսուփուս անես այն ինչ որ կարաս անես դու հենց ընկել ես ինձ էկրաններից ես իմ հաթաթաներ ես տալիս ազգին եկել եք մեզ փրկեք պետք 2.5 տարի առաջ փրկեցիք պոպուլիզմը այս դուչեիզմը այս ինքը մուսոլինի է դասական դուչեիզմը 2.5 տարի եղած է Հայաստանում դասական Իտալիան այսօրվա Իտալիանը որովհետև դուչեի մաման այն բանից է արել պետությունը այնքանով ինչքանով իր սխալներից դասեր է քաղում իսկ այն ինչ որ ճիշտ է առաջ է տանում պետք չի գա ու ասեք ես փրկիչ ամեն ինչ քանդեն եւ սկսել Նիկոլի թվից առաջ եւ Նիկոլի թվից հետո պետք չի այդ մենակ Հիսուսը կարող ասի Հիսուսից առաջ Հիսուսից հետո մնացածը զոնտիկի կնոպ եկեք ու ընդունեք ձեր դերը համեստի մեջ մնացեք ես գիտեմ որ այդքան էլ հայեցի արտահայտություն չի բայց երևանցիերեն եմ խոսում որտեղ ուզում եմ ձեր հոգուն հասնեմ ես չեմ ուզում որ դուք մի չպետությունից իմ ազգին տանեք մեկ այլ չպետություն ես ձեզ ասում եմ այսօր մենք ունենք այնպիսի ռեսուրս որը երբեք չենք ունեցել մեր պատմական այս վերջին հատկապես ինչ Բյուզանդիան անկում է ապրել, մենք չենք ունեցել այս ռեսուրսը, մենք ունենք հստակ, կրթված, թե արևմտյան մոդելներով, թե արևելյան մոդելներով պետականաշինության, հսկայական ռեսուրս ունենք, մարդկային ռեսուրս ունենք, մենք ունենք ֆինանսական ներուժ, մենք ունենք ռազմական ներուժ, մնում է ձեր նման չուլուփալասները մեր ոտերի տակից ռադներդ քաշեք, թողեք ձյաձերը աշխատեն, ձյաձերն ու ծյոծերը, թողեք, Ձեր այդ over enthusiasm մենք գիտենք իրանց ոնց օգտագործենք ճիշտ որ ձեզ է լավ լինի սաղին լավ լինի բայց մի ինգեք ոտի արամ մի ինքնահռչակվեք որևէ բան որը չեք հասկանում մի արեք այդպես բան այսքանը ուզում եի այդպես Իսրայել իրան խոսάει բայց սա կգմփակ սաղդ կտենակ anyway մենք պետքա պետական պաշտպանության կոմիտեն րոպե առաջ Ամեն վարկյան, որ այս անասունությունը տեղի է ունենում, մենք կորցնում ենք կյանք, մենք կորցնում ենք հող։ Էլի եմ դիմում մտավորականներին, մի հատ բան մենակ կարակ անեք, որ քաշ ձևով դուրս գաք ու ասեք, որ number 2 եք եղել 2.5 տարի առաջ, հիմա ուզում եք մասնագետների կառավարություն եւ ախպեր ջան, նստեք նայեք CV-ները ինչը, նստեք տեսեք ով ինչից է սարքած։ Ու այդ մարդիկ լինեն տարբեր խմբակցություններից ու հա Այն լիդերը, որը կարող գնա ու բանակցի այս խայտարակ թուղթը, Մոսկվայի մնենց, որ Ալիևը փոշման մնա ու երբեք մատ չդնի հայ ազգի վրա ու խնդա էկրանից, այդ մարդն էլ պետքա լինի, ու իր անունը Ռոբերտ Քոչարյան կարող լինի, ու իր անունը կարող Սերժ Սարգսյանը լինի, ու իր անունը կարող Վազգեն Մանուկյանը լինի, ու իր անունը Էդուարդ Նալբանդյան կարող լինի, ու իր անունը Վիգեն Սարգսյան կարող լինի, ու իր անունը Արփին Հովհաննիսյան կարող լինի, իր անունը կարող Շարմազանովը լինի, Իշխան Սաղաթելյանը լինի, չես կարող այդ անունը լսես Ուրեմն կգնաս հոկեբանի մոտ մինչև կարանաս, որտեղ եթե քո սլուխով հանդես դու Նիկոլ Փաշինյանից լսես ժամանակին ու ասես Oh my god Ուրեմն դու ճաշակի խնդիր ունես, պետք է պլանկեն բարձրացնես, որտեղ մենք երկիր չունենք կորցնելու ձեր ընկած պլանկիկի համար։ Այսքանը, մերսի, պաչիկներ, մերսի որ լսեցիք, ուժեղ, երանդուն, մեկը չհոգնի, մեկը չկոտրվի, չգիտեմ ինչ, տղեկին բերելու ենք, հողնել հետն ենք վերցնելու, թուրքերի մաման էլ այն բանից ենք անելու։ Հաջողություն ձեզ, բարի գիշեր։